Ողջույն սիրելի գործընկերներ, ես Աստղիկ Բալայանն եմ, աշխատում եմ մանկավարժական համալսարանում, Մայրենի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնում, մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ եմ, իմ կյանքում փոփոխություն է տեղի ունեցել, ես վերադարձել եմ նախկին կրթության ազգային ինստիտուտ, որը հիմա կոչվում է կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոն, երևի հանդիպել եք արդեն կզնակ հապավումը, և շատ ուրախ եմ, որ մենք այսօր նորից հանդիպել ենք։ Ուզում եմ ասել, որ երբ որ ես նշում էի, որ կհանդիպենք 1 տարի անց նույն տեղում, նկատի ունեի հենց Էդու Արմենյան, քանի որ համարյա նույն օրերն էին, նախորդ տարի հուլիսի 4-5, եթե չեմ սխալվում, ես մենակ չէի, իմ գործընկերուհիների հետ էի և այս առցանց հարթակում աշխատում էինք միասին, պարադիգմայի, հետո նաև Էդու Արմենիայի հարթակում և երբ որ սկսեցինք անցյալ տարի առաջին անգամ այսպես առցանց հանդիպումներ ունենալ, մի տեսակ ուրիշ հույզեր էին, մի տեսակ ուրիշ սպասումներ էին և այս տարի կարծես մեր հանդիպումը բոլորովին այլ երանգ ունի, այդ մասին է վկայում նաև խորագիրը, որի ներքո մենք այսօր հանդիպում ենք և թե ում է նվիրված այս ընթացքը հանդիպումների աշխատաժողովի, ես գիտեմ, որ իմ ընկերների մեջ, իմ սիրելի գործընկերների մեջ կան մարդիկ, ովքեր լուրջ դժվարություններ ունեցան, տխուր են և իրենց կյանքում մեծ ողբերգություն տեղի ունեցավ, ունեմ նաև ընկերներ, ովքեր շատ հետաքրքիր ձեռքբերումներ ունեցան, ուրախացան իրենց հաջողություններով, ուզում եմ ասել, որ ես հետևել եմ բոլորի կյանքին, բոլորի կյանքում տեղի ունեցող իրադարձություններին, շատ ուշադիր եմ եղել և տխրել եմ, տխրում եմ և ուրախացել, ուրախանում եմ հաջողություններով և տխրություններով և ուզում եմ ասել, որ իմ հատիկը, իմ կտորը միշտ ձեզ հետ է եղել, ուղղակի երևի չեմ գրել, շատ չեմ ցույց տվել իմ գոյությունը, բայց միշտ ձեր կողքին եմ, դա իմացեք, խնդրում եմ, ուրեմն բոլորիս մաղթում եմ հաջող աշխատանքային ընթացք, որովհետև շատ կարևոր թեմաների մասին ենք այսօր խոսելու։ Արդեն աղջիկները նշեցին, ի տարբերություն այս տարվա ձևաչափի, մեր այսօրվա հանդիպումը մի քիչ այլ ձևով է ընթանալու, որովհետև ես հատուկ խնդրել եմ երեկ Լիլիթին և պիտի խնդրեմ ձեզ, որ միասին ապացուցենք, որ խնդրանքս իզուր չի, ես խնդրել եմ, որ ակտիվ լինի զրուցարանը, ակտիվ լինեն ձեր խոսափողները և դուք կարողանաք ինձ հետ կապ հաստատել, քանի որ ես առանց դրա ուղղակի չեմ կարող, հակառակ դեպքում իմ խոսքը պիտի լինի դասախոսություն, ինչին գիտեք, ես այդքան էլ սովոր չեմ, սիրահար չեմ։ Հիմա միասին որոշենք և պայմանավորվենք ինչպես ենք աշխատելու։ Ուրեմն շատ խնդրում եմ անջատել ձեր հեռախոսները, գոնե դնել այնպիսի ռեժիմի վրա, որ ձեզ չշեղի և ընդհանրապես թողնել շեղող աշխատանքները, չեմ թաքցնի և բոլորս էլ դա գիտենք, երբ որ մեր տեսախցիկներն անջատված են, մենք հիմնականում լսում ենք և զբաղվում ենք զուգահեռ տարբեր բաներով։ Եվ երևի դա էր պատճառը, որ անցյալ տարի առցանց հանդիպումներից մեկի ժամանակ ես պատասխանելով ուսուցիչներից մեկի հարցին, ասել եմ ինչ-որ հետաքրքիր իմ կարծիքով բավականին կարևոր և չասեմ հեղափոխական, բայց ինչ-որ բան փոխող միտք և մոտ 7-8 ամիս անց, երբ որ միանում եմ մի ուրիշ սեմինարի, որի վարողը ես չեմ, բայց երբ որ ես միանում եմ, այդ միանալու պահին լսում եմ հետևյալ միտքը, բայց գիտեք, Աստղիկ Բալայանն ասաց այդ մասին, ես այդպես մի տեսակ, որ մտա ու միանգամից իմ անունը լսեցի, սթափվեցի, ասում եմ ներողություն, ես եմ Աստղիկ Բալայանը, ինչ եմ ասել, և սեմինարավար ինձ խոսք տվեց մեկնաբանելու։ Փաստորեն այդ ուսուցիչը, որը մասնակցել էր մեր նախորդ տարվա առցանց հանդիպումներից մեկին, պարզապես լավ չէր ընկալել իմ ասած միտքը և դարձել էր ինչ, ճիշտ հակառակը։ Խոսքը վերաբերում էր փոխադրությանը, մենք իհարկե տեղում պարզեցինք, բայց ես այնուամենայնիվ անհանգիստ եմ, միգուցե էլի մասնակիցներ են եղել, որի միտքը կապված փոխադրության ուսուցման, կիրառման հետ այնքան էլ լավ չի հասկացվել և ես դա կապեցի ճիշտն ասած շեղող հանգամանքների հետ, այսինքն մարդիկ զբաղվում են տարբեր գործերով, զուգահեռ լսում են քեզ և երբ որ դու կոնկրետ ինչ-որ միտք ես ասում շատ կարևոր,
իրենք կարող են այդ միտքը ոչ թե չլսել, ոչ թե կիսատ հասկանալ, այլև հակառակը, լրիվ թարս հասկանալ, լրիվ հակառակ իմաստով հասկանալ։ Երկրորդ խնդրանքը եւ այսպես պայմանավորվածությունը, եթե դեմ չեք, լինենք արձագանքող ունկնդիր։ Դուք գիտեք, ինչքան էլ դերասանը հայտնի է, ճանաչված է, տասնյակ տարիներ խաղում է բեմում, միևնույն է, դերասանի արտիստի միակ այսպես ոգևորիչ գործոնը եւ միակ ցանկալի սպասելի բանը ծափերն են։ Ես իհարկե չեմ ակնկալում բացարձակապես ծափեր, բայց ուզում եմ, որ դուք արձագանքող լինեք եւ գրեք զուգահեռ։ Իմ խոսքին զուգահեռ գրեք զրուցարանում։ Ես քիչ հետո պիտի խնդրեմ, որ ինչ-որ մեկն ինքնաառաջադրվի որպես իմ օգնական եւ ներկայացնի, թե ինչ է տեղի ունենում զրուցարանում, քանի որ ես այն այս պահին չեմ տեսնում, բայց շատ կցանկանամ, որ դուք ինչ-որ կերպ արձագանքեք իմ խոսքերին։ Պարտադիր չէ լավ, որովհետև ես միայն դրական արձագանքներ չէ, որ սպասում եմ, հենց դրա համար էլ այսօր մենք հանդիպել ենք, որ հասկանանք ինչն է ընդունելի, ինչն է անընդունելի, ինչն է կիրառելի, ինչի վրա դեռ պետք է աշխատենք եւ ես իսկապես ակնկալում եմ ձեր ակտիվ արձագանքող մասնակցությունը։ Ուրեմն պիտի շատ խնդրեմ, որ դուք շատ հարցեր տաք, թե ընթացքում հարցեր տաք, գրելով, ձեր բարձրացրեք եւ ես ձեր կտամ եւ ուզում եմ առանձնահատուկ նշել, թե ինչպիսի հարցեր չէի ցանկանա լսել։ Չէի ցանկանա լսել այն հարցերը, որոնց պատասխանը դուք ձեր մտքում ունեք։ Այսինքն դուք գիտեք այդ հարցի պատասխանը, բայց տալիս եք, որ ճշտեք։ Ես գիտեմ, թե ոչ, կամ արդյոք դուք ճիշտ գիտեք, չնայած կարող եք ճշգրտող հարց տալ, բայց տանք հարցեր, որոնք մտածելու առիթ կտան։ Ավելի շատ կխթանեն մեր միտքը եւ նոր գաղափարների հիմք կտան։ Այսինքն մենք պիտի ամեն անգամ գնահատենք մեր հարցը եւ հարց տալու հնարավորությունը եւ երբ որ ունենք այդ հարց տալու հնարավորությունից օգտվելու առիթը, այնպիսի հարց տանք, որ բոլորի միտքը խթանի եւ բոլորին հնարավորություն տա մտածելու։ Ուրեմն հատուկ նշել եմ ճշգրտող հարցերը։ Դուք կլսեք մտքեր եւ օրինակ կցանկանաք հասկանալ, արդյոք դուք ճիշտ հասկացաք ինձ։ Արդյոք դուք ես սա նկատի ունեի եւ գիտեք ինչպես ենք մենք դա անում, կարող եք գրել կամ էլի բարձրաձայնել, արդյոք ես ճիշտ հասկացա, դուք սա նկատի ունեիք։ Ճշգրտող հարցերը նույնպես շատ կարեւոր են, որովհետեւ երբ որ մենք միտքը ձևակերպում ենք, երեխաներին էլ պիտի այդ հնարավորությունը տանք ճշգրտելու, արդյոք ես սա նկատի ունեի, քանի որ գիտեք, տարբեր կերպ ենք լսում, տարբեր փորձառություն ունենք, եւ թե ինչ փորձառության վրա է նստում ինֆորմացիան, կարևոր է թե այնինչ մտապատկերներ կառաջացնի։ Ուրեմն այստեղ նշել եմ զուգահեռ մտածելու մասին եւ նկատի ունեմ գրելով մտածել։ Մենք հաճախ իհարկե խրախուսում ենք զուգահեռ լսելուն զուգահեռ գրելը, բայց ես վերջերս եմ հասկացել, որ դա շատ կարևոր գործոն է։ Երբ որ մենք լսում ենք որևէ մեկի եւ զուգահեռ գրառումներ ենք անում, դա անում ենք ոչ միայն եւ ոչ այնքան նրա համար, որ դա մենք կարող ենք մոռանանք եւ հետագայում պարտադիր պիտի, չգիտեմ, օգտագործենք եւ նշում ենք։ Իհարկե դա հիմնական նպատակներից մեկն է, բայց անգամ եթե մենք վստահ ենք, որ մենք չենք մոռանալու եւ նպատակ չունենք հենց այդ միտքը ինչ որտեղ օգտագործելու, բայց գրառումներ ենք անում, ընդ որում գրառում ասելով նկատի ունեմ նաեւ գծագրելը, չգիտեմ, սիմվոլիկ պատկերումը եւ այլն, մենք պարզապես խոսնակի զուգահեռ մտածում ենք։ Եվ ես շատ խրախուսում եմ, շատ խնդրում եմ աշակերտներին, ուսանողներին զուգահեռ գրել, որովհետև երբ որ դու զուգահեռ գրում ես, նշումներ ես կատարում, դու բաց չես թողնում խոսնակի միտքը եւ նրան զուգահեռ մտածում ես։ Դա շատ կարեւոր է։ Էլ չեմ ասում, որ դա կարող է հիմք հանդիսանալ, որ գրագետ եւ կողմնորոշված եւ ճիշտ թեմայից բխող հարցեր առաջադրես խոսնակին։ Արտահայտել մտքեր, կարծիքներ, դիտարկումներ։ Գիտեք, ես շատ սիրում եմ, երբ նույն երևույթի վերաբերյալ տարբեր կարծիքներ, մտքեր են հնչում եւ դրանք մտածել են տալիս եւ նոր այսպես ստեղծագործությունների առիթ են հանդիսանում։ Այնպես որ սա առանձնացրել եմ, բայց սրանով իհարկե չի ապահովի, դուք կարող եք ինքներդ էլ զրուցարանում գրել էլ ինչ կանոններ աշխատանքային ցանկանայիք, որ պահպանվեին եւ կարող եմ լսել։ Հիմա եթե կան ինքնաառաջադրվող առաջին փուլում ինձ աղջիկները օգնեն, զրուցարանում ունենք հարցեր կամ մտքեր կամ գրառումներ։ Այո,
Ունենք տիկին Աստղիկ, այստեղ ունենք բարև ձեզ, ասացեք խնդրեմ, ինչն է պատճառը, որ նման հարցեր չեք ընդունում, չէ որ երեխաները եւս ուսուցչին փորձելու համար ամենատարբեր ձևով հարցեր են ուղղում։ Ճիշտ եք, այո, այդպիսի հարցերը նույնպես շատ կարևոր են, այդ հարցերը նույնպես ինձ տվեք, ուղղակի ժամանակի եսողության պատճառով երևի այսօր կցանկանայի մի քիչ այլ բնույթի հարցեր հնչեն։ Մենք երևի կհանդիպենք, չգիտեմ եկել երբ, եւ կուզեի, որ այս ժամանակահատվածը մի քիչ ավելի արդյունավետ օգտագործեինք եւ հնչեին հարցեր, որոնք իսկապես պատասխանի կարիք ունեն, ոչ թե ուղղակի ուզում եք ինձ ստուգեք, բայց եթե կտակ այդպիսի հարցեր, դեմ չեմ, ես բոլոր հարցերին սիրով կպատասխանեմ։ Ովքեր կամ ով կցանկանա ինձ օգնել, կամ միգուցե աղջիկներ, եթե ձեզ համար դժվար չէ, դուք օգնեք, չգիտեմ, եթե զրուցարանում ինչ-որ հարցեր մտքեր կա։ Հա, իհարկե, տիկին Աստղիկ, ձեզ անպայման տեղյակ կպահենք, այսքան։ Իսկ զրուցարանում կան կանոններ, որ կուզեիք մենք պահպանեինք այսօր մեր աշխատանքի ընթացքում։ Այո, մենք խնդրում ենք բոլոր մասնակիցներին զրուցարանում այս պահին ոչինչ չգրել, բարևները, ողջույնները մենք գիտենք, դրանք թողնենք վերջում։ Զրուցարանում ոչինչ չենք գրում, հարցեր եւ պատասխաններ հատվածում գրում ենք միայն հարցեր, իսկ զրուցարանը բաց ենք պահում, հենց որ տիկին Բալայանը ինչ-որ հարց կտա, որին պիտի պատասխանեք, միայն այդ ժամանակ սկսեք։ Անի ջան, ներողություն եմ խնդրում, բայց ձեր ասածը մի տեսակ հակադրվում է իմ ասածին, որտեղ ես խնդրեցի, որ զուգահեռ, լսելուն զուգահեռ նշումներ անեն, այսինքն մտածելով, գրելով, ինձ հետ զուգահեռ առաջ գնան, այնպես որ ես դեմ չեմ, եթե զրուցարանում կհայտնվեն մտքեր ինձ լսելուն զուգահեռ, ես կխնդրեմ ուղղակի կամ ինքս հետո կնայեմ։ Լավ, անցնենք առաջ։ Ինչի մասին ենք այսօր խոսելու։ Ուրեմն ՀՊՉ սահմանումը բացեմ, հանրակրթության պետական չափորոշիչ։ Այնքան շատ խոսեցինք, արդեն 1 տարին կլրանա այս մասին, որ չգիտեմ, միգուցե շատերը նույնիսկ արդեն հոգնել են դեռ չտեսած, բայց ասեմ, որ այն շատ կարևոր փաստաթուղթ է եւ պիտի խնդրեմ համբերատար եւ սիրով վերաբերվեք այս փաստաթղթին, որովհետեւ երկար տարիներ առաջիկա սա դառնալու է մեր կրթության կազմակերպման, հանրակրթության կազմակերպման հիմքը։ Այնպես որ ՀՊՉ-ին սիրեք, փայփայեք, իհարկե նաեւ քննադատեք, բայց մի անտեսեք։ Ուրեմն խոսելու ենք, թե ինչ կարողունակություններ է սահմանել հանրակրթության պետական չափորոշիչը, որոնք արտացոլվել են մայրենի բովանդակության մեջ։ Մենք խոսելու ենք կարողունակությունների ձևավորման պայմանների ապահովման եւ ընդհանրապես գործընթացի կազմակերպման մասին եւ խոսելու ենք, թե ինչպես ենք գնահատում առհասարակ կամ գնահատելու գործընթացը, նկատի ունեմ ուսուցումն ու ուսումնառությունը եւ նաեւ արդյունքները։ Գիտեք, որ երբ խոսում ենք ձևավորող գնահատման մասին, անգամ միավորային գնահատման մասին, մենք չենք կարող կանգ առնել միայն արդյունքների վրա, մենք խոսում ենք նաև գործընթացից եւ փորձում ենք անընդհատ այն բարելավել։ Գիտեք, որ տարական դպրոցը հարցերի դպրոց է եւ իմ բոլոր զեկուցումները եւ բոլոր աշխատանքները ես կառուցում եմ հարցերի վրա։ Խնդրում եմ նկատի ունենալ, որ հարցերը ձեր, որ պիտի զետեղվեն զրուցարանում կամ բարձրաձայն հնչեն, լավ կլինի սկսվեն հետևյալ հարցում արտահայտող բառերով։ Ինչ է, ինչպես է, ինչու է, երբ է, որտեղ է, ով է եւ այլն։ Այսինքն մենք միայն չբարձրաձայնենք հարցեր, որոնք սկսում են ինչ է, այսինքն միայն ճանաչում պահանջող հարցերից, նաև դեպի խորքը, դեպի բովանդակությունը գնացող հարցեր տանք։ Ուզում եմ մի փոքր խոսենք միֆերից կամ առասպելներից, որովհետև այսօր դա շատ կարևոր է։ Մենք ոչ միայն պիտի նոր տեղեկատվություն ստանանք, ոչ միայն պիտի խոսենք այն ամենի մասին, ինչը մենք չգիտենք, այլ այն ամենի մասին, ինչը մեզ օգնում կամ խանգարում է։ Եկեք ընդունենք, որ մեզ հաճախ խանգարում են այն միֆերը, որոնք մենք ձևավորում ենք տարիների ընթացքում, ավելին հավատում ենք դրանց եւ դրանք մեզ հաճախ խանգարում են։ Հենց նույն կրթության ոլորտի մասին նույնպես ես այսպես խոսում եմ նաեւ կրթության ոլորտում ձևավորված միֆերի մասին։ Դրանցից մեկը, որը շատ թարմացավ վերջին մի քանի օրերի ընթացքում, հետեւյալն է։ Արդյունավետ սեմինարը տալիս է հարուստ գիտելիքներ, կարողություններ եւ հմտություններ։
Ինչու եմ ես սա համարում միֆ։ Տեսեք, սեմինարը, որը տևում է լավագույն դեպքում 1-ից մինչև 3 ժամ, չի կարող պարզապես ապահովել հարուստ գիտելիքներ։ Այն կարող է իհարկե տրամադրել կամ հաղորդել որոշակի ինֆորմացիա, տեղեկություններ, գաղափարներ ծնել, բայց որպեսզի այն, ինչ որ մենք լսում ենք, դառնա գիտելիք, այդ process-ը սեմինարի պիտի ունենա շարունակություն։ Սա ինչու եմ ես կարևորում, նախ որ դուք ճշգրտեք ակնկալիքները մեր այսօրվա սեմինարից, մեր այս հանդիպումից նույնպես, եւ չսպասեք հարուստ նոր գիտելիքներ, որ պիտի ստանաք, որովհետեւ դա պարզապես հնարավոր չէ։ Նախորդ անգամ էլ ասել եմ, որ յուրաքանչյուր սեմինար լավագույն դեպքում կարող է մասնակիցներին տալ 2-3 առավելագույնը նոր գաղափարներ, որովհետեւ եթե դու քո աշխատանքի միջոցով հաղորդում ես ավելին, նշանակում է հաշվի չես առնում, որ լսարանը պարզապես ի վիճակի չի լինի եւ ժամանակ այդ հնարավորությունը չի տա խորությամբ քննարկելու այդ հարցերը։ Բացի այդ, գիտելիքը այն է, ինչը որ մենք ինքնակրթության, կարդալու, չգիտեմ, տարբեր գործունեությունների միջոցով ենք ձևավորում։ Գիտելիքը միայն լսելու միջոցով, այն էլ կարճ ժամանակում միակողմանի փոխանցման ճանապարհով չի կարող ձևավորվել։ Սա շատ կարևոր է, որ մենք պատկերացնենք, ինչ նկատի ունենք, երբ ասում ենք, որ երեք այդքան բացատրեցի, էլի չհասկացաք։ Այսինքն մենք ակնկալում ենք նաև նման բան երեխաներից, որ այսօր ինչ որ մի թեմա ներկայացրին, վաղ այդ թեման բոլորը պիտի իմացած հետ կան։ Անգամ եթե մենք տնային աշխատանք ենք տալիս, ուղղակի հնարավոր չէ կարճ ժամանակում հարուստ գիտելիքներ ձեռք բերել առանց լուրջ ջանքերի։ Իսկ գիտեք, ինչքան փոքր է երեխան տարիքով, այդքան այդ ջանքերը կարճ ժամանակահատվածում պարզապես չեն կարող ներդրվել։ Բացի այդ, կարողություններ այդ հմտություններ սեմինարը, չգիտեմ, կարող է արդյոք հաղորդել թե ոչ, որովհետև դուք այս պահին ունկնդիրներ եք եւ խոսում եմ հիմնականում ես։ Իսկ մենք գիտենք, որ կարողությունները եւ հմտությունները կամ կարողությունները ձևավորվում են եւ վերածվում են հմտությունների կոնկրետ գործնական գործունեության միջոցով, գործնական քայլերի կամ աշխատանքների միջոցով։ Հիմա որտեղ է հակասությունը։ Երբ որ մենք ակնկալում ենք որևէ հանդիպումից, որևէ սեմինարից հարուստ գիտելիքներ, կարողություններ, հմտություններ։ Ուզում եմ անպայման կանգ առնել հմտություններ բառի վրա եւ ասել, որ հանրակրթության պետական չափորոշիչում օրինակ դուք հիմնականում այս բառը կհանդիպեք հմտություններ։ Եվ քանի որ որպես վերջնարդյունքներ մենք գնահատում ենք այն, ինչ որ արդեն ձևավորված է, հետևաբար կարողությունները, որոնք հետագայում կամ աստիճանաբար աշխատանքի միջոցով վերածվում են հմտությունների, ոչ թե գնահատվում են, այլ ժամանակ է տրամադրվում, որ կարողությունները դառնան հմտություններ, նոր մենք խոսում ենք արդեն միավորային կամ ոչ միավորային գնահատման մասին։ Երկրորդ միֆը ուսուցիչ ծնվում են։ Երկար ժամանակ մտածում եմ այս մտքի շուրջ եւ ամեն անգամ գալիս եմ հետեւյալ եզրահանգմանը։ Եթե ուսուցիչ ծնվում են, նշանակում է մենք մի տեսակ կասկածի տակ ենք դնում ընդհանրապես կրթությունը մանկավարժական, որ կարող է մարդը կյանքի որոշակի փուլում որոշել ուսուցիչ դառնալ, ձեռք բերել մասնագիտություն, աշխատել, ջանք գործադրել եւ դառնալ ուսուցիչ։ Այսինքն կամ դու ծնվել ես ուսուցիչ, կամ դու չես ծնվել ուսուցիչ։ Նշանակում է ով է որոշելու, մենք դառնանք ուսուցիչ, թե ոչ։ Մեր գենն է որոշելու, չգիտեմ, ինչ որ մեկն է կողքից հուշելու, որ մենք ուսուցիչ ծնվել ենք։ Ես ուզում եմ հավատալ, որ ուսուցիչը մասնագիտություն է եւ սա հնարավորություն է տալիս մեզ լայն մտածելու եւ հավատալու, որ եթե մենք այս պահին անգամ կոչումով, եթե ուսուցիչ ենք, անգամ, չգիտեմ, որակավորմամբ ուսուցիչ ենք եւ ուզում ենք ավելի լավ ուսուցիչ լինել, իսկապես վաստակել այդ կոչումը, կարող ենք շատ աշխատել։ Մենք կարող ենք ամբողջ կյանքում աշխատել, սովորել եւ դառնալ ուսուցիչ։ Կամ եթե կան մարդիկ, ովքեր այլ մասնագիտություն են ընտրել եւ կյանքի որոշակի փուլում որոշել են փոխել իրենց մասնագիտությունը, կամ զուգահեռ նաեւ ուսուցչությամբ զբաղվել, իրենք հավատան, որ ուսուցիչ մասնագիտություն ունենալու համար պետք է իրականացնել այն կամ այն քայլը։ Այսինքն ես կարծում եմ, որ այս միֆը կարող է մեզ խանգարել։ Երբեք պետք չէ հուսահատվել, երբեք պետք չէ այսպես գրիչը վայր դնել, երբեք պետք չէ ձեռքերը այսպես վայր իջեցնել, որովհետև միշտ կարելի է լինել
դառնալ ուսուցիչ եւ կարելի է դառնալ ավելի լավ ուսուցիչ։ Այնպես որ գնանք առաջ եւ շարունակենք ինքնակրթվել։ Հաջորդ միֆը կրթության մեջ, որը բավականին վտանգավոր է իմ կարծիքով, ինչքան շատ, այնքան լավ։ Ես ընդունում եմ, որ գիտելիքը շատ կարևոր է։ Ես հավատում եմ, որ գիտելիքի վրա հենված որակները, հմտությունները ամենակայունն են։ Եվ իհարկե խրախուսում եմ գիտելիքահեն կրթության շարունակականությունը եւ իսկապես ամեն ինչ պետք է ունենա հիմք։ Պարզապես նկատի ունենալով այն առաջընթացը, որ կա այս ոլորտում, թե ինչ չափով, ինչ թափով զարգանում է ընդհանրապես գիտությունը եւ ինչքան նոր բան կա իմանալու, սովորելու, մի տեսակ ամեն պահի դու կարող ես ունենալ այդ թերարժեքության զգացողությունը, որովհետեւ դու չես կարող ամեն ինչ իմանալ եւ միշտ չէ որ շատ իմանալը շատ լավ է կամ ինչ որ բան չիմանալը վատ է, որովհետեւ այդ ձևով, երբ որ մենք ասում ենք ինչքան շատ այնքան լավ, մենք ընկնում ենք այդ ծավալի հետևից եւ մոռանում ենք, որ այդ ծավալը որոշակի ժամանակահատվածում պետք է ձեռք բերվի եւ պետք է որոշակի աշխատանքի միջոցով վերածվի հմտության եւ կիրառվի, կապվի կյանքի հետ եւ այլն։ Պատահական չեն նկարները, տեսնում եք, օրինակ այս ոսկե այծքաղը մուլտֆիլմից են բերել հատվածը եւ հիշում եք ինչ տեղի ունեցավ, երբ մեծահարուստը, որ ինչքան շատ ուներ եւ անդադ ասում էր էլի, ինչ տեղի ունեցավ իր հետ։ Այո, հնարավոր է, որ լինի որևէ փուլ, երբ գիտելիքների չափից ավելի ծավալը կոնկրետ ժամանակահատվածի համար, դա երբեք էլ վատ չէ շատ իմանալը, բայց տվյալ ժամանակահատվածի համար չափից ավելի գիտելիքներով գոնե թե երեխաներին ծանրաբեռնելը կարող է բերի ոչ լավ հետևանքների կամ դա լինի այլ բաների հաշվին մենք ժամանակ տրամադրենք դրան։ Իսկ մենք գիտենք հատկապես տարրական դպրոցում ինչի վրա պետք է շեշտադրում անենք եւ ինչին պետք է ուշադրություն դարձնենք։ Ուրեմն հաջորդ միֆը, որը շատ հետաքրքիր է եւ բավականին տարածված ուսուցիչների շրջանում, վերցնեմ կամ տուր որ կիրառեմ։ Ուրեմն վերջին օրերին ես մի փոքրիկ այսպիսի հետազոտություն արեցի Էդու Արմենիայի հարթակում։ Նույնիսկ եթե ես սեմինարին չէի մասնակցում, ամբողջությամբ ուղղակի մտնում դուրս էի գալիս կամ հետևում էի թե ինչքան մասնակիցներ կան այս կամ այն ուրեմն հարթակում կենթանի միացման ժամանակ կամ Zoom միացման ժամանակ եւ մի այսպիսի հետաքրքիր հետևություն արեցի։ Հիմնականում տեղ չէր լինում կամ շատ էին լինում մասնակիցները այն հարթակներում, որտեղ ներկայացվում էին կոնկրետ գործնական թեմաներ։ Դա նորմալ է, որովհետև մենք որպես ուսուցիչներ ուզում ենք ունենալ, ստանալ գործիքներ։ Միակ վտանգը որն է, որ մենք պիտի կոնկրետ գործիք ոչ թե վերցնենք եւ նույնությամբ կիրառենք, մենք դա պետք է տեղայնացնենք, մենք դա պետք է դարձնենք մերը։ Այսինքն վերցրու, տուր, նույնությամբ կիրառեմ մոդելը չի կարող արդյունավետ ձևով գործել, որովհետև մեր երեխաները տարբեր են, միջավայրը, որտեղ մենք աշխատում ենք, տարբեր է, մեր փորձառությունը տարբեր է, եւ եթե մենք ակնկալում ենք, որ որևէ պատրաստի պլան, որևէ պատրաստի սցենար կարող է մեզ օգնել, միգուցե ինչ որ մի դեպքի համար դա գործի, միգուցե դա ունենա տեղային ինչ որ ազդեցություն, բայց չէ որ մենք ուզում ենք փոխել մտածողություն, մենք ուզում ենք փոխել ոճ, մենք ուզում ենք բարելավել ընդհանրապես կրթություն։ Հետևաբար ես օրինակ շատ կցանկանայի, որ շատ մեծ թվով գրանցվողներ լինեին այն հարթակներում, որտեղ իսկապես քննարկվում է կրթության այսպես մշակույթ, մտածողություն, ընդհանրապես մոտեցումներ եւ յուրաքանչյուր ուսուցիչ այդ հանդիպումների ժամանակ զուգահեռ խոսնակին եւ դրանից հանդիպումից հետո էլ շարունակեր մտածել, կարդալ, փնտրել, որոնել, որովհետեւ դա նույնպես շատ կարեւոր է։ Իհարկե գործնական կարողություններն ու գործիքները շատ կարեւոր են, բայց մենք շարունակում ենք մտածել, ստեղծել մերը, ոչ թե վերցնել եւ կիրառել պատրաստի ինչ որ նյութեր։ Ուրեմն միֆ, որը երևի կզարմացնի ձեզ, լավ պլանավորած դասերը ապահովում են լավ արդյունք։
Երբ մենք խոսում ենք այս մասին, մենք նկատի ունենք փաստորեն, որ կրթությունը սահմանափակվում է դպրոցով։ Այսինքն այն, ինչ երեխան սովորեց դպրոցում, լավ պլանավորած դասի շրջանակում, ուրեմն հաստատ արդյունք կունենա։ Հանրակրթության պետական չափորոշիչում էլ կտեսնեք այդ մտքերը, որ դա այդպես չէ, բայց խոսենք այն մասին, որ կա ոչ միայն ֆորմալ կրթություն, որը պլանավորված է, բոլորս դպրոց ենք գնում, համալսարան ենք գնում եւ այլն, կա դասացուցակ, կան հստակ ձևավորված ժամեր եւ այլն, այլ կա նաեւ ոչ ֆորմալ եւ ինֆորմալ կրթություն։ Այսինքն մենք սովորում ենք ամենուր, ամենտեղ, ամեն ինչից ու բոլորից։ Հետևաբար պիտի հաշվի առնենք, որ սովորելու գործընթացը եւ արդյունքի ապահովումը կախված է ոչ միայն դասից։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք մեր գործընկերոջ հետ միջանցքում, ուսուցչանոցում, մենք քայլում ենք, մենք, չգիտեմ, կարդում ենք, մենք հարթակում նստած ուսուցիչներով ինչ-որ բան ենք քննարկում, մենք սեմինարի ենք մասնակցում երեխաների աչքի առաջ, մենք կարծիք ենք արտահայտում, չգիտեմ, ուտում ենք, ամեն ինչով, նույնիսկ պլանավորած ու չպլանավորած մեր գործողություններով մենք ապահովում ենք կրթություն եւ երեխաներին տալիս ենք հնարավորություն օրինակի միջոցով սովորել կամ տարբեր տեղերում սովորել եւ այս մասին կարծում եմ պետք է անպայման խոսել երեխաների հետ եւ ի նկատի ունենալ ընդհանրապես կրթության մեր գործընթացը կազմակերպելիս։ Հաջորդ միֆը, որ մասերի գումարը միշտ հավասար է ամբողջի։ Այս ուրեմն գծագրին դուք կհանդիպեք տարբեր տեղերում, առաջիկա վերապատրաստումների ժամանակ, եթե մասնակցել եք ուսուցիչների պարտադիր ատեստավորմանը, հետագայում, երբ որ ձեզ կներկայացվի հանրակրթության պետական չափորոշիչը, առարկական չափորոշիչները եւ ծրագրերը կներկայացվեն, դուք սրան կհանդիպեք, որովհետեւ այսօր փոխվել է հանրակրթության պետական չափորոշիչով փոխվել է կրթության բովանդակությունը եւ նախկին 3 բովանդակային բաղադրիչների փոխարեն այսօր մենք խոսում ենք 4 բաղադրիչների մասին, ոչ միայն գիտելիքների, կարողություններ, հմտություններ եւ արժեքների համակարգ ենք ասում, այլ մենք ունենք հետեւյալը՝ գիտելիք, հմտություն, արժեքներ, վերաբերմունք կամ դիրքորոշում։ Եվ եթե նկատում եք, այս մասերի ամբողջությունը, մասերը միասին ամբողջ չեն կազմում։ Այսինքն կարողունակությունը, որը ձևավորվում է այս բաղադրիչներից, ամբողջը չէ։ Բայց պարտադիր չէ, որ լինի փոքր մաս, կարող է նույնիսկ լինել ավելին, քան բոլոր մասերը միասին։ Այսինքն մենք խոսում ենք մի հետաքրքիր երևույթի մասին, կարողունակություն ասելով, որը ոչ առանձին հմտություն է, ոչ առանձին գիտելիք, ոչ առանձին արժեք կամ վերաբերմունք, եւ ոչ էլ այդ բոլորը միասին ինչքան որ կան։ Դրանից քիչ է կամ ավելին։ Սա նույնպես շատ կարևոր է։ Եվ այսօրվա համար առանձնացրած վերջին միֆը, ասեմ, որ դրանք կարող են շատ լինել եւ իսկապես իմ կարծիքով դրանք շատ են, բայց ես առանձնացրել եմ միայն այն 7-ը, որոնք այսօրվա մեր հանդիպման համար են կարևոր եւ իզուր չէ, որ նախաբանում եմ ներկայացնում, որտեղ եթե մենք այս ամենի մասին խորհենք, ավելի հեշտ կհասկանանք, թե ինչպես ենք ընդհանրապես նոր գաղափարներն ինտեգրելու մայրենի դասընթացում։ Ասում են, որ լավ ուսուցիչը միշտ վարում է արդյունավետ դասեր։ Ճիշտն ասած, այստեղ շատ բառեր կան, որոնք ինձ համար վիճելի են, օրինակ լավ ուսուցիչ ասելով ինչ նկատի ունենք, արդյունավետ դաս ասելով ինչ նկատի ունենք, բայց ընդհանրապես մտքի վրա կենտրոնանանք։ Իհարկե, ուսուցիչը պետք է ունենա շատ ձեռքեր, ուսուցիչը պետք է լինի շատ ստեղծագործող, պետք է լինի, չգիտեմ, ապրումակցող, համագործակցող, բոլոր այն լավագույն որակները, որոնց մասին մենք կարող ենք խոսել, այո, պետք է ունենա ուսուցիչը, դա լավագույն դեպքում։ Բայց ես համաձայն չեմ այն մտքի հետ, որ ուսուցիչը կարող է կամ պետք է միշտ վարի արդյունավետ դասեր, որովհետև դա հնարավոր չէ կարծիքով։ Պարզապես հնարավոր չէ ապահովել ամեն անգամյա արդյունավետ դաս։ Ես հաճախ լսում եմ ուսուցչանոցում, երբ ուսուցիչն ասում է, այսօր այնքան լավ դաս վարեցի, ինչ է սա նշանակում, որ եղել են օրեր, որ ես լավ դաս չեմ վարել։ Եվ դա բնական է, որովհետև մենք նույնպես միսու արյունից ենք, եւ դա նորմալ է, որովհետև մենք մարդ ենք։ Իսկ որտեղ կա մարդկային գործում, այնտեղ չի կարող լինել կատարելություն։
Եվ ճիշտն ասած դա վատ էլ կլինի, որ լինեն կատարյալ դասեր, միշտ արդյունավետ դասեր, բա անարդյունավետ դասեր էլ պետք է լինեն, որ դրա կողքին դու տեսնես որն է արդյունավետը։ Հետևաբար, սիրելի ուսուցիչներ, սիրելի գործընկերներ, ամենևին կարիք չկա ձգտելու կատարելության, իհարկե մենք միշտ ձգտում ենք բարելավել արդյունքը, եւ դա հնարավոր էլ չէ ստեղծել ինչ-որ կատարյալ դաս կամ կատարյալ արդյունք, բայց այստեղ ինչն է կարևոր, որ մենք մեր վրա չվերցնենք պատասխանատվությունը։ Սա այս միտքը դրա մասին է։ Եթե մենք ուզում ենք միշտ ունենալ արդյունավետ դասեր, մենք լավ ուսուցիչ կհամարվենք այն դեպքում, երբ որ այդ արդյունավետության կառուցումը վերցնենք ոչ թե կամ ոչ միայն մեզ վրա, այլ թողնենք աշակերտին։ Բաժանենք այդ պատասխանատվությունը։ Եվ եթե մենք դա ստեղծում ենք, այդ հնարավորությունը ինքներս մեզ համար ստեղծում ենք, մենք հասկանում ենք, որ հաստորեն հասնում ենք այն նպատակին, որ մեր առջև դրել ենք։ Հետևաբար, իմ կարծիքով այսօր պիտի փոխվի ուսուցչի կամ լավ ուսուցչի ձևակերպումը, եւ դա ամենևին չպետք է կապվի ամենօրյա կամ ամենանգամյա արդյունավետ դասի հետ, ինչը կլինի պարզապես ինքնախաբեություն։ Այս պահի դրությամբ ունենք հարցեր, եթե կան հարցեր, խնդրեմ։ Հարցեր չունենք, արձագանքներ։ Համաձայնություններ ձեր մտքերի հետ, Տիկին Աստղիկ այստեղ կան։ Իսկ շատ կուզեմ, որ անհամաձայնությունների մասին խոսեն մեր ուսուցիչները։ Խնդրում եմ, եթե կան մտքեր, որոնց հետ դուք համաձայն չեք, ես այնքան ուրախ կլինեմ, որ մենք քննարկենք դրանք։ Այստեղ մի կարծիք ունենք, Տիկին Աստղիկ, նշված է, որ ուսուցիչ ծնվում են, չեն դառնում եւ դա միֆ չէ։ Այն լրիվ այլ խորը իմաստ ունի։ 7.5 մաթեմատիկայի գնահատականով կամ տարրական կրթության ֆակուլտետ ավարտածը ինչ ուսուցիչ պետք է դառնա, ինչ բուհել ավարտի։ Մենք կարող ենք հնարավորություն տալ այն մարդուն, ով դա գրել է, բարձրաձայնի իր միտքը, խոսի։ Այս միտքը գրել է Գայանե, ազգանունը չեմ տեսնում, ճիշտն ասած։ Գայանե Մխիթարյանը։ Կարող է Գայանե Մխիթարյանը իր ձայնը միացնել, եթե ցանկություն ունի։ Գայանե ջան, խնդրեմ։ Գայանե Մխիթարյանը ձայնը չմիացրեց, մենք ունենք եւս մեկ արձագանք, հարց արձագանք։ Այո։ Լուսինե Սողոմոնյանն է գրել, ես մեկ հարց ունեմ, կարողունակություն ասելով դուք ի նկատի ունեք կոմպետենցիան։ Այո, իհարկե, կարողունակություն ասելով նկատի ունեմ կոմպետենցիան եւ հանրակրթության պետական չափորոշիչում հենց կարողունակություն բառն էլ գործածվել է։ Ուրիշ հարցեր կամ մտքեր չունենք։ Չէ, ունենք։ Արձագանքել է Վարդուհի Բաբայանը, գրեթե բոլոր սեմինարները, որոնց մասնակցում եմ, նեղ մասնագիտական առումով միայն հնարավորություն է ստեղծում նոր մտքերի կամ գործիքների տեղայնացման համար, ձեր խորհուրդները եւս, ինչպես միշտ, նման հնարավորություն են ստեղծում։ Շնորհակալ եմ։ Լավ, անցնենք առաջ եւ այս պահին սկսենք քննարկել մի շատ կարեւոր, կարծում եմ, հարց։ Ուսուցիչը պետք է ազատ որոշումներ կայացնելու եւ գործելու հնարավորություն ունենա։ Ես շատ եմ լսում այս միտքը ուսուցիչներից եւ կուզեի հասկանալ, համաձայն եք արդյոք այս մտքին եւ ինչու եք համաձայն, ինչու եք դեմ եւ եթե համաձայն եք, ինչպես է դա հնարավոր։ Ինչպես կարող է ուսուցիչը ինքնուրույն որոշում կայացնել ազատ եւ գործել։ Միթե դա հնարավոր է։ Եթե ուզում եք բարձրաձայն արտահայտել ձեր մտքերը, կարող եք ձեռք բարձրացնել, եթե ոչ, խնդրում եմ գրել զրուցարանում։ Գայանեն ուզում է կարծես խոսել, աղջիկներ։ Գայանեն կարող է իր ձայնը միացնել։ Գայանե ջան, լսում ենք ձեզ։ Կարծես չի լսվում, հա։ Լսվում է արդեն։ Նախ ուզում եմ ասել նախորդ հարցիս համար բարձրացած երկար տարիներ է դասավանդում եմ դպրոցում, երբ ասում ենք ուսուցիչ, մենք ուսուցիչը նախ լայն հասկացություն է եւ միայն սովորելով չէ, որ ուսուցիչը ուսուցիչ է դառնում։
Թե պրակտիկան նշանակություն ունի, թե բնավորությունը նշանակություն ունի, շատ ու շատ խորը խնդիրներ է իր մեջ ներառում ուսուցիչ հասկացությունը։ Ես հենց դա նկատի ունենալով ուղղակի ցանկանում եմ մարդը ուսուցիչ դառնալ եւ վերջ, ինքը ամեն կերպ ձգտում է թեկուզ մինիմումով ուսուցիչ դառնա։ Ես չեմ համարում, որ դա նա ուսուցիչ է։ Երկրորդը, եթե ուսուցիչը ցանկանում է ինքնուրույն որոշումներ, ազատ որոշումներ կայացնելու, եթե ինքը լավ է տիրապետում իր առարկային, եթե գիտի իր գործը ինքը ինչ է անում, որոշ հարցերում այո, ինքն ազատ է որոշումներ կայացնելու եւ հնարավորություն հենց ինքն է ստեղծում իր համար, որպեսզի ազատ որոշումներ կայացնի։ Այսքան թերևս։ Շնորհակալություն Գանե ջան, խնդրում եմ դեռ մի անջատեք ձեր խոսափողը, դուք ասում եք, որ ուսուցիչը լայն հասկացություն է, լավ, ընդունեցինք եւ դուք ասում եք, որ ուսուցիչը ոչ միայն գիտելիքների, չգիտեմ, երևի սեմարան է, այլև անձնային որոշակի որակների, բնավորության գծերի կրող է։ Ճիշտ է։ Այո։ Լավ, իսկ ինչն է խանգարում մարդուն ունենալով անձնային որոշակի որակներ, ունենալով բնավորության որոշակի գծեր եւ գիտելիքների ու հմտությունների որոշակի աշխարհ, դառնալ ուսուցիչ, այսինքն ընդունվել որևէ բուխ կամ ընդհանրապես մանկավարժական որակներ, որակավորում տվող որևէ հաստատություն եւ դառնալ ուսուցիչ։ Որն է այստեղ հակասությունը։ Ինձ նախ սխալ հասկացաք, ուրեմն ցանկանալ ուսուցիչ դառնալ շատերն են այսօր, շատերն են ցանկանում ուսուցիչ դառնալ եւ նաեւ իմ աշակերտներից ունեմ, որոնք հետագայում գնացել են մանկավարժական համալսարաններ, մանկավարժության բաժիններ ուսուցիչ դառնալու, բայց ճանաչելով մարդկանց, ուրեմն միայն այդ 4 տարին սովորելով ուսուցիչ հնարավոր չի դառնալ։ Ուսուցիչը պետք է խորը գիտելիքներ ունենա, ի սկզբանե ծնե, այսպես ասեմ, ինքը պետք է այդ ոտքով դաստիարակված, չգիտեմ, ինքը ուսուցիչ իր մեջ պետք է ունենա ինքը ուսուցիչ լինելու կարողությունը։ Հասկանալի է, շատ լավ, շնորհակալ եմ։ Հաջորդում ենք լսում։ Ձերք է բարձրացրել Էլեոնորա Հովհաննիսյանը։ Խնդրեմ։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Բալայան։ Ողջույն։ Ուրեմն ես ասեմ, որ իրոք համամիտ եմ այս մտքի հետ, որ ուսուցիչը պետք է ազատ լինի որոշումներ կայացնելու եւ ազատ գործելու հնարավորություն պետք է ունենա։ Ինչու՞, որովհետեւ յուրաքանչյուր ուսուցիչ ինքը շատ լավ տեսնում է եւ գնահատում է իր դասարանի կարողությունները, հետաքրքրությունները եւ յուրաքանչյուրս կարող ենք հասկանալ կոնկրետ մեր աշակերտներին ինչն է հետաքրքրում, ինչը մեծ հաճույքով կանեն եւ ինչ որ մի բան կարող ենք անել այս պահին կամ կատարել ինչ որ ժամանակ հետո։ Լավ, իսկ այդ պահին դες ինչ որ բան խանգարում է, խոչընդոտում է, որ դուք այդ ազատությունից օգտվեք կամ կիրարկեք։ Այնքան էլ չէ, բայց ամեն դեպքում մենք ունենք կոնկրետ ծրագիր, որը պիտի ավարտենք կոնկրետ ժամանակահատվածում։ Այսինքն դուք կուզեիք չունենալ այդ ծրագիրը եւ լինել բացարձակ ազատ բովանդակության որոշում։ Բայց կուզեինք, որ նախագծային աշխատանքները շատ լինեին, որ մենք ազատ հնարավորություն ունենայինք, չնայած հիմա էլ ունենք կոնկրետ արել եմ ես նման աշխատանք, բայց ավելի շատ լինեին նման աշխատանքները, որ բացի տրված աշխատանքից մենք հնարավորություն ունենայինք երեխաների հետաքրքրության շրջանակներում ինչ որ աշխատանքներ ավելի հաճախակի անեինք։ Շատ լավ, շնորհակալություն, դուք այդպես եք հասկանում ուսուցչի ազատություն ասելով։ Այստեղ կան նաև ոնց որ ուսուցիչը ինքն է իր դասի տերը, ազատությունը Սեդան այդպես է հասկանում։ Նունեն, նայած ինչ ազատության մասին է խոսքը, Նունե ջան գրել եմ այսպես, ազատ որոշումներ կայացնելը նկատի ունենք եւ գործելու հնարավորությունը նկատի ունենք այս դեպքում ազատություն ասելով։ Այո, ուսուցչի աշխատանքը ստեղծագործական աշխատանք է եւ երևակայական թռիչք է պահանջում եւ կարող է եւ չի կարող ենթարկվել սահմանափակումների, այսպես է մտածում Ռուզաննան։ Ալինան ասում է յուրաքանչյուր ուսուցիչ իր արժեք որոշակի նպատակ է դնում եւ ինքն է այդ նպատակին հասնելու ուղիները որոշում եւ հետաքրքիր էլի
մտքեր եմ ես տեսնում, համաձայնություններ եւ այլն։ Ես ասեմ, որ սիրելի ուսուցիչներ, հանրակրթության պետական նոր չափորոշիչը, ինչպես նաև առարկայական չափորոշիչներն ու ծրագրերը որոշակիորեն այսպես ընդլայնել են ուսուցչի ազատությունները եւ ուսուցիչը այսօր շատ ավելի մեծ ազատություններ երբ որ այսինքն դրվի գործածության մեջ փաստաթուղթը եւ նաեւ չափորոշիչներն ու առարկայական ծրագրերը այստեղ մի վտանգ եմ ես միայն տեսնում երբ մենք ասում ենք ազատություն անմիջապես նույնիսկ երբ դրանից առաջ էլ մենք պիտի հասկանանք պատասխանատվություն եւ եթե մենք ուզում ենք իսկապես ազատ որոշումներ կայացնել եւ ազատ գործել մենք պիտի զգանք պատասխանատվության այն չափը որը մենք կրում ենք ինչ է սա նշանակում ինչպես քիչ առաջ ասացինք գիտելիքների մասին որակների մասին կարողությունների մասին վերլուծելու ստեղծագործելու ես ամեն ինչի հետ համաձայն եմ այո բայց առաջին հերթին պետք է խոսենք պատասխանատվության մասին արդյոք այդ որոշումները որոնք մենք ազատ ենք կայացնելու արդյոք այն գործողությունները որ մենք ազատորեն ենք իրականացնելու բերելու են այն ցանկալի արդյունքին որի մասին մենք այսպես մտածում ենք երազում ենք կամ ակնկալում ենք եւ ես կարծում եմ որ այդ պատասխանատվությունն է որ շատ աշխատելու միմյանց հետ համագործակցելու նույնիսկ չասեմ ցանկություն ոչ ցանկություն չէ պարտադրանք պիտի բերի իր հետ որովհետեւ ոչ մի ուսուցիչ մենակ չի կարող այդքան մեծ պատասխանատվություն կրել այդքան մեծ ազատությունը դրականորեն ի նպաստ երեխաների կիրառել այսինքն այստեղ կա նաև շատ մեծ օդում կախված վտանգ եւ կարծում եմ ցանկացած ազատության ու պատասխանատվության հետ գալիս է շատ ավելի մեծ աշխատանք քան մինչ այդ կար Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել երկու իրական պատմություններ, Լուսինեն հարցրեց կոմպետենցիան կարողունակությունը նույնն են թե ոչ, եւ երբ որ ես ասում եի, որ այս դեպքում, երբ մենք խոսում ենք այն միֆի մասին կրթության ոլորտում, որ մասերի ամբողջությունը, մասերի գումարը դա ամբողջն է, ներկայացնեմ մի հետաքրքիր պատմություն, իրական պատմություն։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր սովորել են կամ մասամբ սովորել են սովետական միության տարիներին, սովետական դպրոցում, հետո համենայն դեպս ես այդ սերնդի ներկայացուցիչն եմ, ու ինչ-որ բան փոխվեց մեր կյանքում, ու մենք հայտնվեցինք մի այնպիսի իրավիճակում, այնպիսի մի դպրոցում, որը ոչ սովետական էր, ոչ էլ ինչ-որ նոր էր, ինչ-որ մի անհասկանալի իրականություն էր, եւ այդ իրականության մեջ ես հանդիպեցի մի մարդու, որը գիտնական էր, բայց քանի որ ինչ-որ էական բան էր փոխվել կյանքում, ես հասկանում եմ, որ այս մարդը շատ խելացի է, գիտնական, աշխատում է ինչ-որ գիտահետազոտական ինստիտուտում, բայց տեսնում էի, թե ինչ դժվար վիճակում է ապրում իր ընտանիքը։ Ու ինքս ինձ հարց էի տալիս, լավ, մարդը սովորել է ամբողջ կյանքում, գիտնական է, զբաղվում է գիտությամբ, չեմ հիշում քիմիկոս թե կենսաբան, բայց փաստն այն է, որ ուներ կին, տղա, եւ իրենք, չգիտեմ, համենայն դեպս այն շենքում, որտեղ ես տեղափոխվեցի ապրելու, երևի ամենավատ վիճակում էին գտնվում, ամենածանր կացության մեջ էին։ Եվ երբ որ փորձում եմ հիմա վերլուծել իրավիճակը այս դիրքից, այս տարիների բարձունքից, որտեղ անցել է ժամանակ, շատ բան ես էլ սովորել վերաիմաստավորել եմ, ես հասկանում եմ մի բան, որ այդ մարդուն բավարար չէին այն գիտելիքները, որ ինքը ուներ։ Մի ուրիշ բան էր պետք, որը երևի պակասում էր, որպեսզի նա կարողանա կողմնորոշվել այդ փոփոխվող իրավիճակում եւ հասկանալ, թե ինչ կարելի է անել, ինչ ինքը կարող է անել, որոնք են իր ուժեղ կամ թույլ կողմերը եւ ինչպես ինքը կարող է օգնել ինքն իրեն կամ դիմել օգնության, որ իրեն այսինչ հարցում օգնեն դուրս գալու այդ ծանր վիճակից եւ պահելու իր ընտանիքը։ Երկրորդ իրական պատմությունը իմ դասընկերներից մեկի մասին է, որին ամբողջ 8 տարի միայն պախարակել են, միայն ասել են, թե ինչքան վատն է ինքը, ինչքան վատ է սովորում, եւ ես հիշում եմ ամեն անգամ, երբ այդ խեղճ տղան գլուխը կախկնում էր դպրոցից եւ չէր հասկանում որն է իր մեղքը, եւ հիշում եմ իր մայրիկին,
որին անընդհատ դպրոց էին կանչում եւ ճիշտն ասած հենց մեր ներկայությամբ էլ բողոքում էին տղայից եւ խեղճը այսպես գլուխը կախ հիշում եմ մեկ անգամ նույնիսկ էլ չդիմացավ հենց բոլորիս աչքի առաջ ուղղակի խփեց տղային որովհետեւ ասում է ես ամաչում եմ որ քո պատճառով ես ամեն անգամ այսպես թուքում ուր եմ ուտում բայց անցան տարիներ այդ փոփոխվող իրավիճակում ես չհասկացա թե ինչ կատարվեց եւ այդ տղան իմ դասընկերը սկսեց կահույք պատրաստել ես իսկապես ապշում եմ թե ինչպես էր դա իրեն հաջողվում որովհետեւ ես լսելով չեմ դա ասում պատրաստել է ինքը նաև կահույք մեզ համար եւ ես տեսել եմ թե ինչպես է նա այդ աչոր չափի թղթի վրա նախ գծագրում այն կտորները դետալները հստակ չափերով որոնք հետո պիտի կահույք դառնային ես չգիտեմ այդ ինչ գիտելիքներ էին, այդ ինչ կարողություններ էին, կամ միգուցե մի ավել բան, որը նրան հնարավորություն էր տալիս փայտի կամ չգիտեմ տարբեր նյութերի այդ կտորներից սարքել մեկը մյուսից տարբերվող հրաշալի կահույք։ Էլ չեմ ասում, որ հատկապես Հայաստանի համար ծանր օրերին նա դառնում էր մի տեսակ բարեգործ, դե բնականաբար բարեգործ լինել չի նշանակում միայն գումար տալ, նա հասնում էր այն մանկապարտեզներ կամ այն մարզեր, որտեղ իսկապես օգնության կարիք կար, ձեռքի շնորհքի, եւ կարողանում էր այդ ամենը իրականացնել։ Երբ ես ասում եմ, որ գիտելիք, արժեք, հմտություն եւ դիրքորոշում կամ վերաբերմունք միգուցե ավելին է, քան կարողունակությունը, կամ միգուցե պակաս է, քան կարողունակությունը, չգիտեմ, բայց համենայն դեպս շատ այսպիսի իրական պատմություններ իրար կողք դնելով ես հասկանում եմ, որ մենք չենք կարող ասել, որ երբ որ երեխան այսօր դասը պատասխանեց շատ լավ կամ գրեց գրավորը շատ լավ, ուրեմն ամեն ինչ լավ է ու մենք էլ անելու բան չունենք։ Չէ, մենք միշտ անելու բան ունենք, բայց արդյոք միայն այդ ուղղությամբ անելու բան ունենք։ Շատ լավ, եւ մենք ձեռք ունենք։ Խնդրում եմ հնարավորություն տանք ուսուցչին խոսելու։ Ով է ձեր բարձրացրել։ Դուք տեսնում եք։ Չէ, ես չեմ տեսնում, կխնդրենք նորից ձեռք բարձրացնեն։ Ահա, շատ լավ, մինչև որ մենք կողմնորոշվենք բարձրացնում, ուզում եմ լսարանին հարց ուղղել։ Ինչ եք կարծում, ինչ է սա։ Կարող եք գրել։ Բրնձով փլավ։ Բրնձով փլավ։ Լավ։ Ուրիշ տարբերակներ ունենք։ Համեղ փլավ, տրամադրություն, սիրուն ուտելիք, կարծիքներն եմ կարդում ես չաթի, բջիջ, ձևավորում, առողջ սնունդ, խառը փլավ։ Շատ լավ, ով էր ասում բջիջ, հետաքրքիր է։ Բջիջ ասողը հիմա ասենք, ով էր։ Բարև ձեզ, ես էի Շուշանը։ Շուշան ջան, ինչից հասկացար, որ բջիջ է։ Ներսում տեսա կորիզը, կորիզակը, տեսա բոլոր օրգանոիդները, որպես կենսաբան նաև նայեցի, հետո որպես կոմպետենցիաների պահ, նաև մեզ պետք է բջջի բոլոր մասերը, կարծում եմ այսպես, որպես այդ ձեզ ասած պակասող բաները, թեկուզ որ իրենք մի փոքրիկ օրգանոիդ են, բայց պակասում են բջջին, որպեսզի ինքնուրույն կենսագործունեությունը կարգավորի, այդպես եմ մտածում։ Շատ լավ, Շուշան ջան, ինչ լավ է, որ դու այստեղ ես, մի անջատիր խոսափողը, որ ես ինչ-որ բան սխալ ասեմ, դու ինձ ուղղես կամ լրացնես։ Ես գիտեմ, որ բջիջը կրում է ամբողջական ինֆորմացիա, յուրաքանչյուր բջիջ։ Ճիշտ ասած, Շուշան դու ես։ Ես լսում եմ ձեզ ուշադիր։ Ես ճիշտ գիտեմ, որ յուրաքանչյուր բջիջ օրգանիզմում կրում է այն ամբողջ ինֆորմացիան օրգանիզմի մասին եւ եթե մենք ուսումնասիրում ենք կոնկրետ մեկ բջիջ, նկատի ունենք այդ ամբողջ ինֆորմացիան օրգանիզմի մասին։ Այո, հատկապես Աստղիկ ջան դու ճիշտ նշեցիր եւ հատկապես կենտրոնական մասում ամբողջ կոդավորված ինֆորմացիան է, այսինքն ինչ որ մի կետել կա, երևի այդ կոմպետենցիաների մեջ, որը ամենաանհրաժեշտն է։ Այս էլ պետք է ես կարծում եմ գտնենք այդ որ կետն է, որ հենց ամբողջ ինֆորմացիան ժառանգաբար փոխանցվում է մյուս տերուններին։ Եթե գտնեմ ես ինձ համար այդ
երևի ձեր ասած կլինեմ լավ ուսուցիչը։ Շատ լավ, Շանջան, շատ շնորհակալ եմ, դու ինձ շատ օգնեցիր։ Տեսեք, ինչու եմ ես հենց այս օրինակը բերել բջջի։ Վերջերս ինձ շատ են հարցնում, լավ, ինչ տարբերություն վերջնարդյունքի եւ կարողունակության միջեւ։ Դե նույն բանը, չէ՞։ Ուրեմն վերջնարդյունքի եւ կարողունակության միջեւ տարբերությունը իմ կարծիքով հետեւյալն է, որ վերջնարդյունքը դա մաս է, չգիտեմ, կտոր է, օրինակ բջջի մաս կազմող ինչ-որ մի տար է, իսկ կարողունակությունը այդ ամբողջն է, այսինքն ամբողջական բջիջն է, որովհետեւ յուրաքանչյուր կարողունակության մեջ ես կարող եմ գտնել տարբեր առարկաներով սահմանված կամ տարբեր առարկաների տեսանկյունից սահմանված այս կամ այն վերջնարդյունքը։ Ինձ հարցնում են, փաստորեն հնարավոր է օրինակ մաթեմատիկայի միջոցով ձևավորել հանրակրթության պետական չափորոշչով սահմանված բոլոր կարողունակությունները։ Ես ասում եմ, բոլոր առարկաները տալիս են այդ հնարավորությունը, որ մենք պետական չափորոշչով սահմանված կարողունակություններին անդրադառնանք, որոշակի չափով ձևավորենք, այո, բայց մենք չենք կարող ասել, որ որևէ առարկա առանձին վերցրած կարող է լիարժեք կրել իր մեջ այս ամբողջ ինֆորմացիան։ Հակառակ դեպքում դպրոցում մենք ուսումնասիրեինք մեկ առարկա։ Ինչու ենք մենք տարբեր ուսումնական առարկաներ ուսումնասիրում, այլ բան է, թե ինչպես մենք այդ միջառարկայական կապերը, վերառարկայական կապերը պիտի պահեն, դա այլ թեմա է, բայց եթե մենք ունենք տարբեր ուսումնական առարկաներ ուսումնական պլանում, նշանակում է այդ յուրաքանչյուր ուսումնական առարկա ապահովելու է իր մասով որոշակի, չգիտեմ, բաղադրիչներ, գիտելիքների, հմտությունների, արժեքների եւ այլն, որպեսզի այդ կարողունակությունները ուտ ձևավորվեն։ Եվ ես կարծում եմ, որ կարողունակությունը համեմատելով բջջի հետ ինչ նկատի ունեմ, որ այն ամբողջական ինֆորմացիա է կրում իր մեջ։ Յուրաքանչյուր կարողունակություն ես տեսնում եմ ամբողջության մեջ եւ շատ կարեւոր է, որ այդ ամբողջության մեջ իհարկե լինեն տարրերը, բայց մենք իրեն ընկալենք որպես մեկ ամբողջություն։ Գնանք առաջ։ Իհարկե կուզեի մի փոքր պատմության անդրադառնալ ինչ է կոմպետենցիա եզրույթը կամ որ հայերեն թարգմանել ենք կարողունակություն, այն իհարկե մանկավարժական գրականության մեջ նորություն չէ, նորույթ չէ, վաղուց է արդեն շրջանառվում 70-80-ական թվականներին եւ ճիշտն ասած շատ բաներ ընդհանրապես կրթության մեջ անցել են տնտեսությունից, դա դուք գիտեք, եթե նույնիսկ մասնակցել եք տարբեր սեմինարների կամ կարդացել եք, արդեն շատ բան պարզ է, որ հատկապես ամերիկյան կրթական համակարգը շատ լուրջ ուշադրություն է դարձնում աշխատանքային շուկային տնտեսությանը եւ այդ շուկայում աշխատանքային շուկայում արագ հարմարվելու ճկունության ձևավորման համար կարեւոր է ոչ միայն գիտելիքների, հմտությունների, արժեքային համակարգի, անգամ դիրքորոշման վերաբերմունքի ձևավորում առանձին էլ ինչ որ մի բան ավելի, այսինքն մենակ խելացի լինելով մարդիկ չէին կարողանում ճկուն ձևով հարմարվել, կողմնորոշվել եւ այդ մի բան ավելը, որը այսպես արդյունավետության թե աշխատանքում, թե կրթության մեջ ապահովող կարծես բաղադրատար է, համարվեց կոմպետենցիան։ Եվ տեսեք, նույն թվականներին բարձրորակ մասնագետների կարիքը ստիպեց մասնագիտական կրթության մեջ որոշակի բարեփոխումներ իրականացնել։ Եվ հենց այդ վերջնարդյունքների կամ կոնկրետ պահանջների ձևակերպումն էլ տվեց առիթ կոմպետենցիաների ձևակերպմանը։ Որն է տարբերությունը կրթության հին մոտեցման եւ այսօրվա կոմպետենցիահեն կամ կարողունակահեն մոտեցման, եթե հին մոտեցումը ուրեմն կարևորում էր առանձին բաղադրատարեր, հիմնականում գիտելիք, այստեղ այդ ամբողջի ոնց որ կարևորությունն է շեշտվում։ Ուսումնական առարկաների վրա հիմնված էր մեր ուսուցումը, այսինքն ամեն առարկա առանձին ուսումնասիրվում էր, բայց չէր կարևորվում այդ բոլորի կապը եւ այդ բոլորից դուրս բերվող մերանը, հա, այդ բոլորից կարծես արտածվող ինչ որ մի բան։ Իսկ այսօր խոսել որևէ ուսումնական առարկայի մասին եւ ասել, որ այս ուսումնական առարկան է ձևավորելու ձևակերպված կոմպետենցիաները, պարզապես միամտություն կլինի։ Առանձին ամեն մի առարկա ինչ որ բան ձևավորում է, բայց եթե մենք խոսում ենք կոմպետենցիաներով օժտված շրջանավարտի կամ մարդու մասին, մենք բնականաբար նկատի ունենք այդ բոլորը միասին դեռ մի բան էլ ավելի։ Ուրեմն կոմպետենցիահեն կամ կարողունակահեն մոտեցման դեպքում կրթության բովանդակությունը ձևավորվում է կոմպետենցիաների հենքի վրա, որոնք մեր հանրակրթության պետական չափորոշչում
8-ն են։ Մենք դրանց կանդրադառնանք։ Փորձենք այսպես 3 ուղղություններով ամփոփել ինչ է կոմպետենցիան, այն կրթության մեջ ներմուծվել է բնութագրելու մարդուն անհրաժեշտ որակների համախումբը, որն ապահովում է նրա գործունեության արդյունավետությունը մասնագիտական կամ այլ ոլորտներում։ Պարտադիր չէ միայն մասնագիտության մեջ, օրինակ դուք վստահ եմ ձեր շրջապատում տեսնում եք մարդկանց, որոնք ցանկացած իրավիճակում կարողանում են արագ ելք գտնել, որոշում կայացնել, կողմնորոշվել։ Այսինքն մենք չենք խոսում հենց միայն մասնագիտական որակների մասին, խոսում ենք այն կոմպետենցիաների մասին, որոնք նա կարողանում է ճկուն ձևով այսպես հարմարեցնել տարբեր իրավիճակների։ Ընդհանուր առմամբ դրա տակ հասկանում ենք գիտելիքների, հմտությունների, դիրքորոշումների եւ արժեքների համակարգ, որը թույլ է տալիս այս կամ այն ոլորտում հաջողությամբ լուծելու որոշակի խնդիրներ։ Կոմպետենցիան չի կարելի համարել վերջնականորեն ձևավորված արդյունք, սա շատ կարևոր է, որովհետև այն իհարկե ձևավորվում է եւ մշտապես փոփոխվում է, բայց ասել, որ կյանքի որոշակի փուլում ավարտվել է կոմպետենցիաների ձևավորումը եւ այլ ոչինչ չկա սովորելու, այլ ոչինչ չենք կարող զարգացնել, դա կնշանակի, որ մենք չենք հավատում կրթություն ողջ կյանքի ընթացքում սկզբունքին։ Իսկ դա, եթե մենք որդեգրել ենք ուսուցիչ լինես, ինժեներ լինես, չգիտեմ, վարորդ լինես, ինչ մասնագիտություն ունենաս կամ չունենաս, մենք ամբողջ կյանքի ընթացքում սովորում ենք, հետևաբար դա որոշակիորեն ազդում է մեր կոմպետենցիաների շարունակական զարգացման վրա։ Այսպիսով, եթե փորձենք սահմանել ինչ է կարողունակությունը կամ կոմպետենցիան, կլինի մոտավորապես այսպիսի մի բան։ Այսօր կարողունակություն ասելով հասկանում ենք գիտելիքների, հմտությունների, վերաբերմունքի եւ արժեքների համակարգ, որը թույլ է տալիս այս կամ այն ոլորտում հաջողությամբ լուծելու որոշակի խնդիրներ։ Հիմա գանք մեր առարկային, մայրենիին, որը իմ թեմայի այսպես զեկուցման վերնագիրն է։ Միջնակարգ կրթության 8 կարողունակությունները կամ կոմպետենցիաները հետևյալն են. լեզվական կարողունակություն եւ գրագիտություն, սովորել սովորելու կարողունակություն, ինքնաճանաչողական եւ սոցիալական կարողունակություն, ժողովրդավարական եւ քաղաքացիական կարողունակություն, թվային եւ մեդիա կարողունակություն, մշակութային կարողունակություն, մաթեմատիկական եւ գիտատեխնիկական կարողունակություն, տնտեսական կարողունակություն։ Ես վստահ եմ, որ ձեզանից շատերը, եթե անգամ տարբեր առարկաներ են դասավանդում, այս կարողունակությունների տարրերը տեսան իրենց առարկաների մեջ նույնպես։ Այո, դա բնական է, դա նորմալ է։ Հիմա պիտի խնդրեմ զրուցարանում, ընտրելով որևէ կարողունակություն, նշել։ Միգուցե կոնկրետ հենց օրինակի ձևով, այն ինչպես եք պատկերացնում այս կամ այն կարողունակությունը, ինչպես կարող ենք տեսնել կամ ինչպես ենք այսօր տեսնում մայրենի առարկայի շրջանակում։ Խնդրում եմ մի փոքր ակտիվ լինել եւ կատարել գրառումներ։ Կարծես դեռ գրառումներ չկան։ Մի փոքր կոնկրետացնեմ խնդրանքս, ինչպես կարող է օրինակ մշակութային կարողունակությունը արտացոլվել մայրենիի չափորոշչում կամ ծրագրում, մայրենիի բովանդակության մեջ, մշակութային կարողունակությունը։ Մանե, Մակարյան, դժվարանում եք ձևակերպել, հեշտ չէ, բայց փորձեմ ձեզ օգնել։ Օրինակ, մայրենի առարկայի շրջանակում ուսումնասիրելով տարբեր, տեսեք, այստեղ ունենք, որը այո, եկեք լսենք, հետո ես պատասխանեմ հարցին, չնայած այս ընթացքում արդեն օրինակները ավելանում են։ Բարև ձեզ, ձերք բարձրացրել եմ ես Գոհար Եսայանս, ասեմ, իմ կարծիքով մշակութային կարողունակությունը նախ եւ առաջինը պիտի լավ իմանաս քո մշակույթը, այնուհետև օտար մշակույթը, որպեսզի կարողանաս այդ ամենը զետեղել եւ քո մայրենի հետ տանես համեմատականներ։ Լեզվական կարողությունները եւ գրագիտությունը Ներողություն Գոհար ջան, տեսեք, համաձայն։ Բայց ինչպես է մշակութային կարողունակությունը արտացոլվում, ինչ օրինակ կարող եք բերել, օրինակ ինչ պիտի տեսնենք, ինչի պետք է հանդիպենք մայրենի առարկայի շրջանակում, որ համոզված կամ, չգիտեմ, ենթադրենք, որ այդ կարողունակության ուղղությամբ մենք ինչ զարգացման ուղղությամբ ինչ որ քայլ ենք անում։ Նավ դժվարացավ, թե։ Օրինակ, մենք պատասխաններ ունենք, Տիկին Աստղիկ։ Այո, տեսնում եմ ես, ագրոստիկոսի ստեղծում, նկարների միջոցով ստեղծագործական աշխատանքի կատարում, նկարազարդում երգ որևէ թեմայով,
թվային եւ մեդիա կարողունակությունը մայրենի դասին կարող է արտացոլվել տեղեկատվություն ստանալու նախագծային աշխատանք կատարելիս, ուզում եմ մշակութային կարողունակությունը մենթալիտետի հետ է առնչվում, իհարկե ազգային մշակութային տարը պարտադիր առկա է, որովհետև մենք անպայման շեշտադրում ենք մայրենի շրջանակում, չէ՞ որ մայրենի է, հենց լեզուն ինքը որպես մշակույթի տար, այո, արտահայտվում է։ Ստեղծագործությունները արդիականացնելը սովորելու կարողունակություն, որևէ պատմվածքի բեմադրում եւ այլն։ Տեսեք, նույն որևէ նկարի զետեղումը մայրենի դասագրքում եւ դրա շուրջ աշխատանքի իրականացումը ինչքան հնարավորություններ է տալիս մեզ վերլուծելու, խոսելու, քննարկելու, համեմատելու, հակադրելու, չգիտեմ, տարբեր ազգերի կամ թեկուզ հենց հայկական մշակույթի, պատմության հետ որոշակի զուգահեռներ գտնելու, այսինքն բոլոր այն աշխատանքները եւ բովանդակային տարրերը, որ մենք տեսնում ենք մայրենի առարկայի շրջանակում, այս պահին կամա թե ակամա դա անում են եւ հնարավորություն են տալիս ձևավորելու որոշակի կարողունակություններ, բայց տեսեք, եթե մենք անում ենք դա սպոնտան, ոչ պլանավորված, ոչ նպատակային ձևով եւ փոխում ենք մեր դիտանկյունը, փոխում ենք մոտեցումը, նախ սահմանում ենք, հետո ենք ձևավորում մայրենի բովանդակություն, ուղղակի փոխվում է ամբողջ տրամաբանությունը։ Այսինքն մենք ի սկզբանե գիտենք, որ ձևավորելու ենք 8 կարողունակություններ, որոնց ձևավորմանը մեծապես նպաստելու է նաև մայրենի առարկան։ Հետևաբար, մայրենի առարկայի չափորոշիչները, ծրագրերը, դրա հիման վրա ստեղծվող ամբողջ բովանդակությունը կլինեն դասագրքեր, էլեկտրոնային ռեսուրսներ, չգիտեմ, տարբեր դիտազննական պարագաներ, անգամ ձեռնարկներ ուսուցչի, տարբեր ռեսուրսներ, այդ բոլորի հիմքում պետք է լինի այսը, այսինքն 8 կարողունակությունները, որոնք կազմելու են հիմքը այդ բովանդակության։ Եվ յուրաքանչյուր ուսուցիչ այդ աշխատանքը մայրենի շրջանակում կազմակերպելիս իր մտքում պետք է դա ունենա, որ ես ոչ թե անում եմ այս ինչ բանը պարզապես, որ երեխաները հիշեն, որ այսօր կատարեն ու անցնենք առաջ, այլ որ դա պետք է լուրջ հիմք ստեղծի, պետք է իր մեջ պարունակի այդ կապերը եւ երեխան պետք է դրանք տեսնի, պետք է դրանց մասին խոսի։ Մենք ձեռք ունենք Սվետլանա Դալակյան։ Շնորհակալություն հնարավորության համար։ Մենք փորձեցինք վերցնել մայրենի դասագրքից Սևան դասը, Ձեզ չենք լսում։ որ փորձել ներկայացնել եւ դա փորձեցինք կայացնել կոմպետենցիոն այս բոլոր բաղադրիչները ներառած դասի մեջ։ Եվ որքան էլ որ հետաքրքիր էր, մեր երեխաները կարողացան թվային մեդիա կարողունակության ձևով ծավալով երեխաները տնտեսական կարողունակության շրջանակներում կարողացան կազմել այն ցանկը, ծախսերի ցուցակը, որը անհրաժեշտ էր, ասենք, Սևան մեկօրյա հանգստի համար, մաթեմատիկական կարողունակության շրջանակներում կարողացան թվային տվյալներով լրիվ ցուցադրել Սևանի թվային ինչ որ կար, խորություն, ծավալ եւ այլն, կարողացանք ինչ կարողունակություն, մշակութային կարողունակության շրջանակներում կարողացանք լճի շուրջ զրույցները առասպելները վերհանել, ես ուզում եի ձեզ հարցնեմ, մի դասը այս ծավալով ներկայացնելը արդյոք ապահովում է մեր կարողունակահեն դասի, կոմպետենցիոն դասի հնարավորությունները, այդպես ենք հասկանում, ճիշտ ենք ներկայացնում, եթե մի դասի մեջ Այստեղ մենք ասացինք, որ կարողունակությունը բազմաբաղադրիչ, բազմատար երևույթ է, այն ինչ որ դուք արել եք, այս երևի, եթե փորձեմ կոպիտ ներկայացնել, բրենձի հատիկներն են, բայց ասել մեկ դասի շրջանակում, ավելին, մեկ շաբաթվա աշխատանքի արդյունքում, 2 շաբաթվա աշխատանքի արդյունքում որևէ կոմպետենցիա լիարժեք ձևավորվելու է, մենք չենք կարող ասել, քիչ առաջ ես ասացի, որ դա ողջ կյանքի ընթացքում զարգացող երևույթ է եւ չենք կարող որևէ պահի ասել, որ այդ կարողունակությունը լիարժեք ձևավորված է։ Իհարկե կարող ենք որոշակի փուլում գնահատել,
ու մոտ այդ կարողունակությունը ինչքանով է զարգացած, ինչ աստիճանի զարգացում ունի, դա կարող ենք անել բառերով, կարող ենք չափել սանդղակով եւ այլն, դա հետագայի հարց է։ Բայց ինչն է այստեղ կարևոր, Սվետլանա ջան, որ մենք յուրաքանչյուր աշխատանք իրականացնելիս, ավելին, յուրաքանչյուր աշխատանք պլանավորելիս, այս ամենը պետք է մեր մտքում ունենանք, այսինքն մենք պիտի տեսնենք մեծ պատկերը, որը որ մեր 8 կարողունակություններն են, պատկերացրեք, որ մենք մեր գլխի վերևում պահում ենք 8 գույնանի անձրևոց։ Եվ այդ մեծ ծածկից ներքո, ինչ որ մենք պլանավորում ենք, բոլորը պիտի ուղղված լինեն այդ ծածկի ապահովմանը կամ պահպանմանը։ Հիմա որ անցնենք առաջ, նորից կանդրադառնանք։ Ես պիտի խնդրեմ գրել զրույցը կամ բարձրաձայն ասել, ինչ եք տեսնում, ինչ որ բան տեսնում եք։ Ինչ-որ սարքավորման հատված, ինքնաթիռի մաս։ Ինքնաթիռի մաս, տեսնենք ինչ կա արդեն զրուցարանում, ամպեր, ինքնաթիռ, ամպ, երկինք, ինքնաթիռից տեսարան, շատ լավ, Էլեոնորա ջան, լույս եւ այլն, համաձայն եմ, իսկ ինչ որ բան այդ ամպերից ներքև, կապույտի համադրություն, ամպերից ներքև ինչ որ բան հնարավոր է տեսնել։ Պատուհանից դուրս տեսել։ Սպիտակի ու կապույտի համադրություն։ Շատ լավ, ինչ որ բան վերևից եթե փորձում ենք տեսնել, ինչպես։ Իսկ հիմա ինչ եք տեսնում։ Կանաչ օազիս, ջուր։ Ես պիտի խնդրեմ դուք խոսեք շրջակա միջավայր։ Համայնապատկեր, այսպես ավելի որոշակի է, ասեմ ձեզ, որ այդ նույն ինքնաթիռից է սա նկարված, ուղղակի շատ վերևից երբ որ նկարել են, պատուհանից երևացել ոչինչ։ Երբ որ մի փոքր իջել են ներքև ու նորից նկարել են պատուհանից, տեսել են այս քաղաքը, այո, քաղաքի, հիմա մենք կարող ենք այդ, այո, մշուշը ցրվեց, մենք կարող ենք որոշակիացնել, մոտավորապես պատկերացում կազմել, սա գյուղ է թե քաղաք, մոտավորապես կռահել այս քաղաքը կամ գյուղը որտեղ կգտնվեն, ինչ կա ընդհանրապես այստեղ, որ օրինակ ջուր կա, գետ կա, չգիտեմ, միգուցե ծով կա, շենքեր կան, իսկ կարող ենք տարորոշել այդ շենքերը իրարից ինչ որ բանով տարբերվում են, թե ոչ, օրինակ գետի մի կողմում մոտավորապես ինչ կա, ձախ կողմում սովորաբար ինչեր են, եթե նկատում եք, գետի ձախ կողմում տնտեսական հատվածն է, արտադրական հատվածն է քաղաքի, իսկ աջ կողմում, որը էլի երկու մասի է կարծես բաժանված, հին քաղաք կա եւ եթե նկատում եք, հեռվում բարձրահարկ շենքեր կան արդեն նորակառույց, կարծես նոր քաղաքն է, նկատում եք։ Ինչը մենք չէինք կարող նկատել, ծովափնյա հանգստավայր, ամառ երազող մարդիկ ինչ հետաքրքիր բաներ են գրում, ուրեմն ինչքան վերևից ենք նայում, իհարկե լավ է, բայց այդ վերևն էլ, այդ բարձունքից նայելն էլ պետք է հարմարավետ լինի ինչ-որ բան նկատելու առումով։ Հիմա եթե մենք իջնենք մի փոքր, մտնենք դեպի այս քաղաքի թաղամասերից մեկը, ավելի որոշակի է ինչ եք տեսնում։ Գեղեցիկ պայծառ շենքեր։ Գեղեցիկ, գունավոր, պայծառ շենքեր։ Ես կասեի մի փոքր էլ խորանանք ու տեսնենք ինչ կա այդ շենքերի բակում։ Մոտավորապես կռահում եք որտեղ կլինի այդ քաղաքը։ Ինչ մշակույթ կա այնտեղ։ Հունգարիայում, Եվրոպայում, Վենեցիայում, Գերմանիայում, Շվեդիայում։ Գնանք այս շենքերից մեկի բնակարան, սիրելի գործընկերներ, տեսնենք ինչպես է այդտեղ բնակարանը կահավորված, բնակարաններից մեկն է, որ իսկապես այդ շենքերից մեկում է գտնվում եւ ասեմ, որ այդ ինքնաթիռից, որ նայում էինք, թռչում էինք Շվեդիայի վրայով, ներողություն, Դանիայի վրայով, այն քաղաքը, որ դուք տեսաք վերևից համայնապատկերը Կոպենհագենն էր, այդ թաղամասը, որ տեսաք գունավոր շենքերով տոնական ձևավորված Կոպենհագենի թաղամասերից մեկն է հին եւ այս բնակարանը, որ տեսնում եք, այդ շենքերից մեկում է։ Ես ուզում եմ այս մոտեցումը լայն համայնապատկերից դեպի կոնկրետ
կապել մայրենիի ծրագրի հետ եւ ներկայացնել ձեզ ինչ կառուցվածք ունի ընդհանրապես մայրենիի 1-ից 4-րդ դասարանների չափորոշիչը ծրագիրը, ընդհանրապես ինչ բովանդակություն է նախատեսվում։ Ուրեմն հիմնական հասկացություններ են ընտրված, ինչպես տեսնում եք, դրանք 5-ն են. ինքնություն, հաղորդակցում, ընթերցանություն, լեզվական համակարգ, ստեղծարարություն։ Յուրաքանչյուր հիմնական հասկացությունից բխում են ենթահասկացություններ, դրանք ձեր էկրանին երևում են, եւ յուրաքանչյուր այսպես բաղադրիչից ձևակերպվում են կամ դուրս են բերվում վերջնարդյունքները ըստ դասարանների։ Եթե ուսումնասիրել եք օրինակը, վստահ եմ արդեն տեսել եք դրանք, եւ այդ վերջնարդյունքները հնարավոր է ձևավորել 6 թեմաների միջոցով։ Ուրեմն ի տարբերություն նախորդ ծրագրի, այս ծրագիրը, նոր մայրենիի նոր ծրագիրը սահմանում է թեմաներ։ Եվ այդ 6 հիմնական թեմաները երեխաները ուսումնասիրելու են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ դասարաններում, դրանցից յուրաքանչյուրը։ Բայց ինչպես հիշում եք, միֆերից մեկի դեպքում ասացինք, ինչքան շատ, այդքան լավ, այստեղ կարևոր է, որ յուրաքանչյուր դասարանում տվյալ թեմային անդրադառնալիս այդ սկզբունքով չառաջնորդվենք, ինչու, որովհետև նույն թեմային երեխաները հաջորդ տարի են անդրադառնալու։ Եվ այն սկզբունքը, որը ունի այսբերգը, այսինքն ոչ թե տարածված մակերեսային ծավալ, այլ խորություն, պետք է ապահովել բոլոր թեմաների համար։ Այսինքն մեր հիմնական խնդիրը այսօր այն է, որ մենք պիտի ապահովենք երեխաների խոր բազմակողմանի մտածողությունը, ոչ թե ուղղակի ինֆորմացիա հիշելու, որը որ իրենց համար այդպես մեծ դժվարություն չի ներկայացնում, մեծ ծավալի ինֆորմացիա հիշելու կարողությունը օգտագործենք։ Այսինքն մենք մեր խնդիրը պիտի համարենք մտածելը խթանել, երեխաների ստեղծագործական, չգիտեմ, ուսումնասիրելու կարողությունները զարգացնել, ոչ թե պարզապես ապահովել գիտելիքների որոշակի ծավալ, որը նույնպես կարևոր է, բայց այսօր արդեն էլ բավարար չէ։ Ուրեմն հիմնական հասկացությունները տեսնում եք աղյուսակի առաջին սյունակում, ենթահասկացությունները տեսնում եք երկրորդ սյունակում, օրինակ ինքնությունը տեսեք բացված է 3 ենթահասկացությունների՝ վերաբերմունք եւ վարքագիծ, երկուներեցեք արժևորում։ Հաղորդակցումը բացված է 3 ենթահասկացություններով՝ բանավոր, գրավոր, ոչ խոսքային եւ այդպես շարունակ։ Ուրեմն այս բոլոր ենթահասկացությունները հետո որպես վերջնարդյունքներ բաղադրված են ըստ դասարանների։ Ուզում եմ անպայման խոսել եւս մեկ ուղղության մասին, որ կոչվում է խաչվող հասկացություններ եւ կոնկրետ մայրենիի համար եւ ընդհանրապես մեր բնագավառի համար հայոց լեզու եւ գրականություն մենք առանձնացրել ենք 8 խաչվող հասկացություններ՝ օրինաչափություն, պատճառ եւ հետևանք, կառուցվածք եւ գործառույթ, կայունություն եւ փոփոխություն, անհատներ եւ հարաբերություններ, ժամանակ եւ տարածություն, անհատական եւ մշակութային արժեհամակարգ, փոփոխություն եւ զարգացում։ Այսօր առավոտյան մասնակցելով մի սեմինարի ես լսեցի, որ այսպես ուսուցիչներին մտահոգում է, թե ինչ են խաչվող հասկացությունները եւ ինչպես պետք է դրանք ընդհանրապես կիրարկվեն դպրոցում։ Այս խաչվող հասկացությունները կարող են հնարավորություն տալ տեսնել կապեր եւ հատումներ կոնկրետ առարկայի շրջանակում եւ տեսնել հատումներ առարկայից դուրս։ Օրինակ, երբ մենք խոսում ենք օրինաչափության մասին լեզվի մեջ, մենք նկատում ենք մի բան, որ այն բառերը, որոնք միավանկ են, դրանց հոգնակին կազմվում է որոշակի ձևով, բազմավանկ բառերի հոգնակին կազմվում է այլ ձևով։ Իհարկե բացառությունները նկատի չունեմ։ Երբ մենք խոսում ենք պատճառ եւ հետևանք խաչվող հասկացության մասին, մենք այդ պատճառ եւ հետևանքը կարող ենք դիտարկել թե մեկ տեքստի շրջանակում, թե ինչ տեղի ունեցավ, ինչպես գործողությունները դասավորվեցին, որը որի հետ էր կապված եւ որը որի պատճառն էր, որի հետևանքը, բայց նաեւ նույն խաչվող հասկացությունը կարող ենք դիտարկել տարբեր առարկաների շրջանակում, օրինակ մայրենին կապելով շրջակայի հետ, մայրենին կապելով արվեստի առարկաների հետ եւ այլն։ Այսինքն այս խաչվող հասկացությունները մեզ համար
հնարավորություն են այդ ամբողջական պատկերը ձևավորելու։ Իմ բանախոսություններից մեկի ժամանակ ես անդրադարձել եմ աշխարհի ամբողջական պատկերի ձևավորման անհրաժեշտության, կարևորության հարցին եւ ասել եմ, որ հատկապես փոքր տարիքում երեխաների համար հեշտ է տեսնել նախ ամբողջը, հետո նոր գնալ դեպի ամբողջի մասերը։ Եվ այս խաչվող հասկացությունները երեխաներին հնարավորություն կտան այդ ամբողջականությունը պատկերի տեսնել, հետո նոր կամաց խորանալ դեպի ուրեմն հիմքերը, դեպի բաղադրիչ մասերը։ Շատ կարևոր է այսօր ցանկացած առարկայի դաս, չգիտեմ, բովանդակություն պլանավորելիս, մենք որ ինքներս մեզ հարց տանք, արդյոք մենք մեր աշակերտին սովորեցնում ենք անդրադառնալ ինչ է իրեն օգնում հիշելու փաստերը, թվերը, իրադարձությունները։ Եթե դուք նկատում եք, ես չեմ անտեսում գիտելիքը եւ ես չէ որ պիտի ասեմ, թե ինչքան կարևոր են գիտելիքները։ Բայց այստեղ ոչ միայն գիտելիքն է կարևոր, թե ինչպես է երեխան այդ գիտելիքը ձեռք բերում, ինչպես է այն հիշում, որովհետեւ եթե նա չմտածի իր սովորելու գործընթացի մասին, եթե նա չհասկանա ինչպես է դա իրեն հաջողվում, ինքնուրույն չի կարողանալու դա անել, անընդհատ ձեր օգնության կարիքն է ունենալու։ Հաջորդ հարցը, ո՞րն է իր սովորելու ամենաարդյունավետ ճանապարհը։ Չէ՞ որ մենք ուզում ենք քիչ ժամանակում երեխան շատ բան հասցնի անել, եւ ինչպես սովորում ենք, այսպես վերջերս ասել, անցավ դա անի։ Իհարկե սովորելը միշտ դժվար է, երեխան կնախընտրեր խաղալ, քան սովորել։ Շատ քչերը այսպես կնախընտրեին սովորելը խաղից, ինչքան էլ որ մենք ասում ենք, որ այո, երեխաները սիրում են սովորել, սիրով են գալիս դպրոց, բայց եկեք տանք հնարավորություն ընտրելու։ Դա նորմալ է։ Անկամ մեծահասակները կընտրեին ավելի հաճելի զբաղմունքը, մի քիչ ավելի ջանք պահանջող զբաղմունքից, դա նորմալ է։ Բայց երբ որ մենք երեխային տալիս ենք ուղիներ, տալիս ենք հնարավորություն, գործիքներ, ավելի արդյունավետ դարձնելու իր ուսումնառությունը, երեխան իմաստավորված է դա անում, ոչ թե սպոնտան ինչպես ստացվեց, ընդ որում առանց գիտակցելու, պարզ է, որ աստիճանաբար ավելի դժվար է լինելու դա անել։ Որ ռազմավարություններն է ինքը կիրառում ուսումնառության մեջ խնդիրներ լուծելու համար։ Ուրեմն մենք ունենք մտածելու մասին կամ մտածել սովորելու մասին, հա, հասկացությունը այդ շերտերը դուրս բերելու պահանջը եւ ճիշտն ասած այսօր ավելի քան երբևէ կրթության մեջ ծավալները եւ պահանջները հաշվի առնելով 21-րդ դարի որակները հիմքում դնելով մենք հասկանում ենք, որ առանց դրա ուղղակի չենք կարող։ Ինչպես վերլուծել, ինչ արեցի, ինչ ստացվեց, ինչն է պետք այլ կերպ անել հաջորդ անգամ։ Սրանք այն հարցերն են, որոնք մենք մեզ պետք է տանք ամեն անգամ ինչ-որ բան պլանավորելիս, վերլուծելիս, եթե ուզում ենք իսկապես հաջողել կարողունակահեն կրթություն իրականացնելիս։ Ուրեմն ուղղակի բերեմ օրինակ, 3 քանի որ իմ առանձնացրած պլանների օրինակներից շատ եմ հանդիպել տարբեր սեսիաների ժամանակ, ես թողեցի ընդամենը մեկը, այս մոտեցումը, որը կոչվում է քարտեզագրում, այսինքն մեծ խոշոր պլանավորումից գնալ դեպի մանրամասների պլանավորում, սա խոշոր կամ պլանավորումն է կամ քարտեզագրումը։ Տեսեք, ոչինչ բաց թողնված չէ։ Սկսած ուսուցչի հարցերից, հիմնական գաղափարներից, ուսումնասիրության ուղղություններից, չգիտեմ, կապեր, միջառարկայական կապեր, վարքագիծ, արժեքային համակարգ եւ այլն։ Էլ չեմ ասում, որ մենք հետո գնում ենք դեպի վերլուծություն։ Մենք անգամ մինչև ուսումնառությունը կամ ուսուցումը սկսելը կարող ենք արդեն վերլուծել, արդյոք դա մեզ հաջող է տրվելու, արդյոք մենք ստանալու ենք այն արդյունքը, որը ուզում ենք։ Եվ եթե նկատում եք, մենք ունենք ուսուցչի հարցեր, սովորողի հարցեր, մենք ունենք ընթացիկ վերլուծությունների հատված, ունենք ուսումնական գործողություններ, որոնք նախապես պլանավորում ենք, բայց կարող ենք նաև ընթացքում փոխել։ Մենք ունենք, տեսեք, ընթացիկ գնահատում, բայց նաև ինքնագնահատում եւ փոխադարձ գնահատում, ունենք ռեսուրսների հատված եւ այլն։ Սա խոշոր մեծ պլանավորումն է, որին հետո հաջորդում է վերլուծությունը։ Եվ եթե նկատում եք, վերլուծությունը դա պարզապես գնահատումը չէ, եւ անգամ գնահատման վերլուծությունը չէ միայն, այլ ուսուցչի աշխատանքի վերլուծությունն է, ուսուցչի գործողությունների քայլերի վերլուծությունն է, նաեւ սովորողի աշխատանքի վերլուծությունն է։ Ուրեմն այս պլանի կամ պլանավորման, ոչ թե դասապլան է սա, այլ մեծ թեմայի, մեծ կտորի պլանավորում է, տրամադրում է միջազգային բակալավրիատը աշխարհի 4000-ից ավելի դպրոցների։ Այսինքն փորձված եւ բավականին այսպես արդյունավետ մոտեցում է, որը հնարավորություն է տալիս նախ
տեսնելու պատկերը, ինչպես մենք քիչ առաջ տեսանք ինքնաթիռից, համայնապատկերը, հա, տեսնել մեծ կտորը, հետո այնքան տրոհել, այնքան փոքրացնել, որ հասցնենք 1 դասի պլանավորման, ինչը որ դուք շատ լավ անում եք։ Ուրեմն իմ բանախոսության թեմայի մեջ առանձին կետ կար, որը կոչվում էր գնահատում։ Իհարկե կզնակի մեր բաժնում մենք շատ ենք խոսում եւ հենց մեր բաժինը կոչվում է գնահատման, մշակման եւ զարգացման բաժին եւ անգամ բլոգում շատ նյութեր ենք տեղադրել արդեն եւ շարունակաբար տեղադրելու ենք։ Շատ կարևոր է ընդհանրապես գնահատումը։ Խոսքը գնահատական դնելուն չի վերաբերում, խոսքը հենց գնահատում երևույթին է վերաբերում եւ դուք գիտեք, որ մենք կարող ենք ասել բաժակը դատարկ է, կարող ենք ասել բաժակը կիսով չափլիկն է, նայած թե ինչպես ենք հարցին մոտենում, բայց եթե մենք ունենք ձևակերպված վերջնարդյունքներ, ինչն է մեզ խանգարում, որ մենք գումարման սկզբունքով գնահատում իրականացնենք եւ յուրաքանչյուր երեխայի մասին խոսելիս պարզապես ասենք, որ ձևակերպված վերջնարդյունքներից այսինչ երեխան բավարարել է այս պահանջը, այս պահանջը, այս պահանջը եւ այլն։ Ձեռք է բերել սա, այսինքն ոչ թե դու սա չես արել, քեզ մոտ սա չստացվեց, այլ ունես այս ձեռքբերումները, բայց եթե աշխատես այսպես, իսկ ինչպես քեզ հաջողվեց, ինչպես դու հասար այս արդյունքին, լավ, ինչ պետք է անես, որ արդյունքդ բարելավես։ Այսինքն ձևավորող գնահատման այն հարցերը, որոնք մենք այսօր էլ տալիս ենք, որոնք մենք այսօր էլ իրականացնում ենք, բայց պիտի հիմա ավելի շատ կենտրոնանանք դրանց վրա, քանի որ ինչպես գիտեք, հանրակրթության պետական չափորոշչով նախատեսված է, որ տարական դպրոցում միավորային գնահատմանը փոխարինում է ամբողջությամբ ձևավորող գնահատումը։ Կարծես հարցեր ունենք։ Տեսա հարցը։ Քուր Խաչատրյանին հնարավորություն տանք երևի խոսելու, ձեռք է բարձրացրել, Քնքուշ կարող եք խոսել։ Խնդրեմ։ Լավ, մինչև Քնքուշը կխոսի, ես կարդամ այստեղ հարցերից որևէ մեկը։ Ինչպես կարող է փոքրիկը տարբերակել ուսումնառության մեջ կիրառած ռազմավարությունը, Տիկին Բալայան, շնորհակալություն։ Ուրեմն բնականաբար ինչքան փոքր են երեխաները, այդքան իրենք նայում են մեր օրինակին։ Եվ եթե մենք մեր աշխատանքը ոչ թե կներեք բառիս համար թաքուն, ծածուկ ենք անում, սուսուփուս վերցնում ենք գլուխներս կախ, օրինակ գնահատում ենք, վերլուծում ենք, այլ այդ ամեն ինչ անում ենք երեխաների հետ անում ենք բարձրաձայն, վստահ եմ դուք եք համոզվել դրանում, երեխաները անգամ մեր բառապաշարն են յուրացնում, անգամ մեր բառերը փորձում են իրենց խոսքում կիրառել։ Եվ եթե տեսնում են, որ մեր ոճը հետևյալն է, ցանկացած քայլ նախապես պլանավորում ենք, ցանկացած քայլ իրականացնելուց հետո վերլուծում ենք։ Եվ դա անում ենք ոչ թե մենք մենակ, անում ենք իրենց հետ, երեխաների հետ, անում ենք ուսուցիչների հետ եւ ամեն անգամ փորձում ենք այն բարելավել։ Բերեմ կոնկրետ օրինակ։ Բառային աշխատանք եք անում, վստահ եմ, յուրաքանչյուր դասանյութի հետ կապված։ Հիմա երեխան տեքստը կարդաց եւ ասում ենք, որ դեռ չենք բարձրաձայնում, որ բառերն էին ձեզ համար տեքստում անծանոթ։ Պարզապես մատիտով ընդգծեք։ Շատ լավ։ Երբ որ երեխաները մատիտով ընդգծում են, ես ասում եմ զույգեր կազմեք։ Կամ եթե դժվար է տեղաշարժվել երեխաների համար, ամեն մեկը իր կողքի նստածի հետ է քննարկում։ Սկսում են համեմատել, որ երեխայի մոտ են շատ անծանոթ բառերը, որի մոտ են ավելի քիչ։ Արդյոք կան բառեր, որ ընկերս գիտի, չի ընդգծել, ես չգիտեմ։ Եթե կա այդպիսի բառ կամ կան այդպիսի բառեր, խնդրում եմ ընկերոջս, որ դրանք բացատրի ինձ։ Եթե կան ինձ մոտ բառեր, որ ես չեմ ընդգծել, բայց իմ ընկերը ընդգծել է, ես բացատրում եմ այդ բառը իրեն։ Հետո վերջում հարցնում եմ, այնուամենայնիվ զույգային աշխատանքի ավարտին կան բառեր, որոնք զույգերում չմեկնաբանվեցին, այսինքն զույգերից ոչ մեկը չգիտի։ Շատ լավ։ Եթե առաջին քայլին ես բոլոր այդ բառերը, որ ընդգծել էր յուրաքանչյուր աշակերտ, գրեի գրատախտակին, դրանք երևի չգիտեմ, սյունակներ կլինեին։ Առաջին քայլից հետո բնականաբար այդ բառերը որոշակիորեն քչացել են եւ կարող են լինել, չգիտեմ, դրանք 6, 7, 8 բառ։ Դրանք գրում եմ գրատախտակին։ Ավելին, եթե ես աճեցնեմ խումբը, զույգային աշխատանքից հետո իրականացնեմ, շատ լավ գիտեք, հա, կոչում եք ձնագնդի։
քառյակներ կազմեմ, հնարավոր է, որ արդյունքում ամբողջ դասարանի մակարդակով երևի 2-3 բառ անծանոթ մնա։ Այստեղ ինձ համար, եթե ես կարևորում եմ միայն բառերը, շատ լավ, երեխաները սովորեցին բառեր, բայց եթե ես կարևորում եմ ինչպես բացահայտեցինք, ես ինչպես սովորեցի, հա, փաստորեն, ես կարող եմ ոչ միայն Տիկին Բալայանից լսել բառի բացատրությունը, հա, ես կարող եմ ոչ միայն բառարան բացել կամ գրքի վերջում նայել բառի բացատրությունը, կարող եմ կռահել, կարող եմ ընկերոջիցս հարցնել, շատ լավ, էլ ինչպես կարող եմ ես բառերի բացատրությունը իմանալ, հարցնում եմ լսարանին կամ ես ինքս եմ տալիս այլ մեկնաբանություններ։ Եվ ամեն անգամ, որևէ, տեսեք, պարզ օրինակ է, բայց երբ որ երեխան հետ է գնում եւ նայում է, իսկ ինչպես ինքը սովորեց, ինչպես լուծվեց հարցը, չգիտեի, բառը գիտեմ, շատ լավ, երեխեք, բայց դուք կարող եք վաղը դա մոռանաք։ Հիմա եկեք մեկ քայլ առաջ գնանք։ Այն բառը, որ դու այսօր քեզ համար բացահայտեցիր կամ ընկերդ բացատրեց, ո՞րն է Կարեն։ Կարենը ասում է, ենթադրենք, զգեստապահարան, շատ լավ, որպեսզի դու այդ բառը հիշես, արի փորձենք դա գործածել նախադասության մեջ։ Հետո հասկացանք, որ դասարանը չգիտի 4 կամ 5 բառի բացատրություն։ Դրանք մենք բառարանի օգնությամբ կամ կռահելու միջոցով տարբեր գիտեք մեթոդներ կան, բացատրեցինք, հիմա փորձենք փոքրիկ պատմություն հյուսել օգտագործելով այդ 3-4 բառերը, որ հիշենք, որ դրանք դառնան իսկապես մերը։ Կամ երբ որ հաջորդ անգամ դասի վերարտադրում պիտի լինի կամ պիտի քննարկում լինի, ես հատուկ պայման եմ դնում կիրառել այն բառերը, որոնք ամբողջ դասարանը չգիտեր, այսինքն մեր խոսքում մենք դրանք պետք է կիրառենք։ Եվ հետո վերադառնում եմ, երբ որ թեման ամփոփում եմ կամ դասանյութի ամփոփման աշխատանքն եմ իրականացնում, հարցնում եմ. Երեխաներ, հիմա ովքեր գիտեն այն 4 բառերը, որ գրված էին գրատախտակին առաջին պահին։ Ահա, տեսա, որ ահագին մարդ արդեն ձեռք բարձրացրեց, շատ լավ, իսկ մենք ինչպես իմացանք այդ բառերը, ինչպես դարձրեցինք մերը, փաստորեն մենք դրանք նայեցինք բառարանում, մենք դրանցով կազմեցինք նախադասություններ, մենք դրանք գործածեցինք, չգիտեմ, մեր խոսքում, պատմություն հյուսեցինք եւ այլն եւ այլն։ Այսինքն բոլոր այն մեթոդները, որ մենք գիտենք ընդհանրապես ինչպես են անծանոթ բառերը բացատրում, ոչ միայն կիրառեցինք, այլև խոսեցինք դրա մասին։ Եվ երեխան հասկացավ, փաստորեն չիմանալուց մինչև իմանալու որոշակի քայլեր են։ Այսինքն դրանք հենց այնպես չեն լինում։ Ես ինչ-որ գործողություններ եմ իրականացնում։ Եվ երբ որ ես ասում եմ մտածել, դա ոչ թե մի բարդ բան է, այլ փաստորեն դրանք գործողություններ են։ Առաջին պահին ես համեմատել եմ, ընկերս ինչ է նշել, ես ինչ եմ նշել, մտավոր գործողություն է, շատ լավ։ Հետո ինչ եմ արել։ Ես դա մեկնաբանել եմ, բարձրաձայնել եմ, խոսել եմ դրա մասին, շատ լավ։ Այսինքն երեխան պիտի չվախենա մտածելուց, բայց որպեսզի նա չվախենա, մենք պիտի ցույց տանք նրան այդ մտածելու գործողությունը, ճանապարհը։ Իսկ ինչպես են մարդիկ մտածում։ Այ այսպես են մարդիկ մտածում։ Եվ ասել, որ երեխան փոքր է, շատ լավ, փոքր է, իրեն հարմար լեզվով խոսենք, իրեն հարմար գործողություններ կիրառենք։ Ով է ասում միանգամից, չգիտեմ, ինչ-որ բարդ բաներ երեխային ներկայացնենք, բայց ասել, որ հնարավոր չէ, այդ դրան թույլ տվեք չհավատալ։ Չգիտեմ, որքանով պատասխանեցի հարցին։ Ան նշել է Երանի վերադառնային այն օրերը, երբ կիրառում էինք այս մեթոդները։ Իհարկե ես չգիտեմ, ինչն է հիմա խանգարում կիրառել այդ մեթոդները, բայց մաղթում եմ ձեզ, որ վերադառնան այդ օրերը, որտեղ դուք ձեզ լավ եք զգում։ Շատ լավ, ուրիշ հարցեր ձեռքեր ունենք։ Չէ, կարծես չունենք։ Ես փորձեցի հնարավորինս արագ խոսել, ճիշտն ասած, ասելիքը այնքան շատ է, որ եթե ամեն կետի վրա կանգ առնենք, շատ երկար կկանգնենք, բայց արդեն անընդհատ ժամացույցին նայելով հասկանում եմ, որ ես նույնիսկ ես պիտի ներողություն խնդրեմ, բայց եւս 1-2 փոքրիկ, շատ փոքրիկ բան ունենք անելու, առանց սրա ուղղակի չի կարող լինել, որովհետեւ մենք պիտի մեր հանդիպում ինչ-որ կերպ ամփոփենք, ավարտենք եւ ես էլ պիտի հասկանամ, մենք ինչով ենք գնում այսօր այստեղից։ Ուրեմն ես ներկայացրել եմ 4 բառ, նպատակ, կարողունակություն, գնահատել, վերլուծել։ Եվ փոքրիկ էսպիսի մի առաջադրանք։ Հիմա տեսնենք ինչքան ճկուն ու ստեղծագործող ենք մենք, ինչքան արագ ենք կարողանում կիրառել մեր լեզվական կոմպետենցիան։ Կազմելու ենք նախադասություն կիրառելով բոլոր այս 4 բառերը։ Եվ քանի որ ես որպես ուսուցիչ միշտ որդեգրում եմ հետևյալ սկզբունքը, այնինչ հանձնարարում եմ աշակերտներին անում եմ ինքս, ես էլ ձեզ հետ կաշխատեմ այս նախադասությունը կազմելու ուղղությամբ։ Գնացինք, կարող եք բարձրաձայնել, լավ կլինի գրեք զրուցարանում։
ցածր ձայնով հիշեցնեմ, չխանգարեմ մտածել, կազմում ենք մեկ նախադասություն, որի մեջ կիրառելու ենք բոլոր այս 4 բառերը։ Ես տեսնեմ։ Ես էլ ցածր ձայնով պատասխանեմ, որ այսօր մեր սեմինարի ընթացքում մենք խոսել ենք նպատակների, կարողունակությունների, գնահատման մեթոդների եւ վերլուծել ենք մեր ամբողջ ուսումնական գործընթացը մինչ օրս եւ ներհայացողությամբ փորձել ենք հասկանալ որքանով է այն արդյունավետ։ Շնորհակալություն Գանե ջան, ուրիշ շնչացողներ կան։ Հուսամ դուք չեկա, ահա, խնդրեմ։ Այո, լսվում է։ Այո։ Իմ նպատակն էր այսօր մասնակցել այս վեբինարին, կաթիլ հավաքել այն բոլոր նյութերը, որ ինձ անհրաժեշտ էր, ձևավորեմ կարողունակություն, վերլուծեմ այդ ամենը եւ գամ վերջնական գնահատականի։ Շնորհակալություն, հրաշալի է։ Մենք այստեղ զրուցարանում ենք ունենում նոր նախադասություններ, որոնց ես կանդրադառնամ, ուրիշ բարձրաձայնողներ։ Մեր նպատակին հասնելու համար մենք պետք է կարողանանք վերլուծել, թե ինչ կարողունակություն ձեռք բերեց աշակերտը եւ կարողանանք գնահատել այդ կարողունակությունները։ Շատ լավ, շնորհակալություն։ Այլ տարբերակներ։ Ասեմ, Խնդրեմ։ դեպի նպատակ տանող ճանապարհը անցնում է ճիշտ վերլուծելու եւ գնահատելու կարողությունների միջոցով։ Կարողունակությունների։ Հա, կարողունակությունների միջոցով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Քանի որ չարաշահում ենք աղջիկների համբերությունը, ես ուզում եմ նաև ներկայացնել իմ նախադասությունը, որը բխում է այս աշխատաժողովի գաղափարախոսությունից։ Վերլուծելով ժամանակակից մանկավարժության զարգացման միտումները, հասկանում ենք, որ կրթության հիմնական նպատակը կարողունակությունների ձևավորումն ու կյանքի իրական արժեքների գնահատումն է։ Ուզում եմ բոլորիդ ասել շնորհակալություն, որ այսօր ընտրել էիք այս ժամին իմ բանախոսությունը, միացել էիք եւ ուզում եմ հիշեցնել եւ խնդրել, որ շարունակեք, որտեղ գիտեք, իմ բոլոր սեմինարները ավարտվում են այս նախադասությամբ։ Ամեն մարդու մեջ արև կա եւ Սոկրատեսի հայտնի միտքը։ Պետք է բացահայտել այն։ Ուրիշ տարբերակ։ Եվ պետք է հնարավորություն տանք, որ ավելի պայծառ փայլի այդ արևը։ Շատ լավ, շնորհակալություն։ Միշտ վառ պահել այդ արևը։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, որ ինձ հետ էիք, որ միասին էինք։ Հուսով եմ չափորոշի ընդհանրապես առարկայական նոր ծրագրերի կիրառումը շատ մեծ դժվարություն չի լինի, բայց իսկապես մարտահրավերային է եւ մենք ունենանք այն ստեղծարարությունը, ճկունությունը, համարձակությունը, փոխօգնությունն ու համագործակցությունը, որ բոլորս հետաքրքիր ճամփորդության մեջ լինենք եւ հաճույք ստանանք դրանից։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Ափսոսում եմ, որ բոլոր հարցերին չկարողացա անդրադառնալ, բայց աղջիկները կարծում եմ ինձ կփոխանցեն եւ հնարավորության դեպքում ես կգրեմ կամ հաջորդ սեմինարների կանդրադառնամ։ Շնորհակալ ենք եւ ձեզ, Տիկին Աշխրիկ։ Շնորհակալություն, շատ հաճելի էր։ Հրաշալի։ Հաջողություն ձեզ։ Տեսություն։